Բարև Մեր ժամանակների հունական հեղափոխական երգ է, երբ որ նույն անգլո-գերմանական շփանան, մինչև հիմա էլ Թուրքիայի հետ համագործակցելով Հունաստանի դեմ դուրս եկել, դեռևս 2008-ին սարքած այդ ճգնաժամով, որ ամբողջովին կոտրեց բավականին բարվոք վիճակում գտնվող հունական տնտեսության ողնաշարը, ու երգի անունն է, որ Այդքան հարվածներից հետո ես նորից ոտքի եմ կանգնելու, այնպես ուզում անեմ, որ մենք մեր բարերի, մեր ազգային բարերի քայլերը մոռանանք, ու հույս ունեմ, որ մենք մոռացել ենք բարեր, ու սա կրետական երգ է, կրետական ոճի մեջ, իրենց համարում եմ երևի հայերը իրենք, այլի ասել արցախցիներն են ամբողջ հունական պատմության, Անպայման կգցեմ հղումը, անպայման ուզում եմ դիտեք, կլիպել եմ ուզում դիտեք ու ես հատուկ ես կլիպը Արմեն Սարգսյան դունայի, քո տատուն է ուղված, այս կաբալայի տակից դուս եկողները տատուտ գլխին են պարելու ու իրա մեջ քոպես հերոս կա, կաստում շլվարով, իր ուղն ու ծուցը մորացած, հայրենիքը մորացած, իր հողը մորացած ու կլիպի վերջում իրա սիրտը պայթում է Գալիս մտնում է աշխատող, նորմալ ապրող մարդկանց տուն ու ասում այս սարն իմն է, այս քարն իմն է ու դուք սաղըց պետք է համագործակցեք իմ տերերի հետ, բայց վերջում ինքն է ստացքում, դու հերիք եք եղծորակարգեր դելադրես մեր երկրին Έχω ξεχάσει τα βήματα Μα δεν με παίρνει να πω δεν μπορώ Πρέπει να πω στο χώρο Այստեղ կրետական ազգային Դու ասում ես պարել գիտես Արմեն Սարգսյան Այս պարը ես եմ հիմա պարում Քալլիդ վրա սիրտդ պայծացնեմ մինչև Լիրան գիտես ինչ բան է Թուրքական լիրա չէ Հունական լիրա Եմ որ աստվածները տվել են այս շնորը Ապոլոնը որ բերել էրՈւյները ծնկի վրա դրած են նվագում Քոնման անասնապերվայց բախացների սրտերի Ովքեր հայրենիք են ծախում Որ պայթի Ոչ թե մենք զոհվենք, դու պայթես Բա Ես անպայման կդնեմ, անպայման դիտեք, շատ խորիմաս, շատ հետաքրքիր երգ է, երաժշտության ընտրությունը, հին այսպես ասունցիների բարի պես այդպես բարա, որովհետև ես այսօր հերթական անգամ մենք կարդացինք ուրեմն 147 նոր զոհերի անուններ, ու այդպես, ու մարդասպանի իշխանության են, ես անպայման անդրադառնալու եմ այդ տակտիկային, այդ տակտիկայի անունը կոչվում է Թագու Տակացու Արմեն Սարգսյան, Ես դրան անդրադառնալու եմ, մի անգամ այն գեոքաղաքական ամբողջ ուղեծիրը նշելով, Լոնդոնից Թել Ավիվ այդպես կանգառով մինչև Անկարա, ու ձեզ ներկայացնեմ, ինչի է կոնկրետ այս փսիխապատ, այս ժեխերի թագավոր անասունը, այդ որտեղից իրան հանկարծը տենց գտավ տղամարդկություն, իշխանության մնալու, շատ հետաքրքիր է, էլի։ Մեկ վարկյան, մենք հատ ուղարկեմ բոլորին Ո՞նց սկսենք տխմարների բացահայտման գործընթացը։ Տեսերապենդ է։ Մեկ վարկյան։ Դաքս։ Okay. Շատ ողջույններ ձեզ, շատ շնորհակալ եմ մեսեջների համար էլ, հեռախոսը զանգերից, աղոք սրտի բոլորը չի, որ կարող եմ պատասխանել, հատկապես հեռախոսը զանգեր, որ ասեն գիշերը 4-ին կամ բանտեկոս եթե արդում եմ էլի, մի քիչ ինձ դժվար է այդ բոլորի հետևից հասնելը, որտև բոլորի այդ խոսակցությունները ինձ տալիս են որոշակի ինֆորմացիաներ, սիրած ժամն
Ցուցակներում եկեք ցուցակների անճշտությունները իմ լայվի տակ չքննարկենք, որովհետև ես այդ ցուցակների ուրեմն կազմողների հետ որևէ առնչություն չունեմ։ Ես առհասարակ Թավշյա իշխանություններին նախագահով ազգային ժողովի ներսում գտնվող խորհրդական իշխանական եւ իբրև թե ընդդիմություն հանդիսացող ուժերով Արմեն Սարգսյանով իրենց ծառայող ԱԱԾ պետով, ՀՔՑ պետով, քննչական կոմիտեի պետով բոլորին անվանում եմ թուրքական խունտա, դանում եմ առանց կատակի։ Սա ամենամեծ հարձակումն է մեր վրա անցյալ դարից սկսած եւ մենք շատ լուրջ տեստ ենք անցնում, մենք շատ լուրջ քննություն ենք անցնում ամբողջ ազգով եւ ես շատ եմ ցանկանում, որ մենք այս քննությունը անցնենք շատ բարձր գնահատականներով, որովհետեւ մենք ի տարբերություն այլ դարաշրջանների շնորհիվ մեր արցախցի նախագահների եւ ղեկավարների ունենք անկախ պետություն եւ մենք թույլ չենք տալու որևէ մեկ այն ոտնահարի։ Իրենք ինչ ուզում անեն, սա Վիշիի կառավարությունն է, եթե ֆրանսիական ռեզիստանսը, դիմադրությունը, դիմադրության ուժը մեկ վայրկյան անգամ կասկածեր իր ճշմարտացիության, իր որոշումների արդարացիության մեջ, իրենք չեն կարողանալու դիմակայել այդ սարսափազդու նացիստական իշխանությանը։ Եվ ես ուզում եմ հատկապես շնորհակալությունս ուղղել եւ մեծ քաջալերանքի այսպես էներգիա ուղարկել բոլոր իմ ընկերներին, որոնք մասնակցում են ցույցերին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ էջին նոր միացողներին, ովքեր ինձ գրում են, որ իրենք 2 տարի 7 ամիս առաջ իսկապես գալաթ են արել, գնացել են այս աղմախի հետևից եւ այլն եւ այլն։ Այո, մեր 30-ամյա պատմության մեջ շատ կարճ ժամանակահատված է, որպեսզի մենք գիտակցենք մեր պետականության վեկտորները, հասկանանք դրանց խորությունը, հասկանանք որտեղ մենք պետք է մեր ինչ որ անձնական նախասիրություններից, անձնական ինչ որ պատկերացումներից իսկապես հետքայլ անենք, հանուն իրապես աքսիոմային բանաձևերի քաղաքագիտության եւ գեոքաղաքականության մեջ, որոնք գործում են այսօրվա 21-րդ դարում, որը շատ խրթին դարաշրջան է, ամենաարագ ընթացող, արագ տեխնոլոգիաների դարաշրջան, այդ իսկ պատճառով բոլոր փոփոխությունները կատարվում են շատ արագ եւ դրանց ստեղծած ալիքներն էլ ազդեցության իրենք բավականին հուշկու են լինում եւ մենք իսկապես գտնում ենք երբեմն որ դա շատ հյուծող process է, արդյոք մենք ունենք այդ ներուժը, արդյոք մենք կարող ենք դիմակայել, դիմադրել եւ այլն, ես գտնում եմ որ ոչ միայն կարող ենք, այլ մենք պարտավոր ենք, որովհետեւ միայն դա է միակ ճանապարհը, որով մենք մեր պետությանը պետք է տեր կանգնենք եւ ոչ մի քայլ ետ չենք անելու դրանից։ Անպայման այսպես զրույցների մեջ ընկերներիս հետ որ խոսում եմ Երևանում էլ ցույցերի գնալիս եւ այլն բոլորը ներկայացնում են որ նույն ինձ պատմում եք ասում եք մենք մտածում ենք արդյոք մենք ենք են որ այնքան շատ է մարդկանց երբ որ բացատրում ես գիտես ինչ կա Արցախի 80%-ը այս դավաճանը պարզապես ինչ են ասում դավաճանական ստորագրությամբ առանց որևէ մեկի հետ խորհրդակցելու ես չեմ կարծում որ Արմեն Սարգսյանը չգիտեր կամ Զորաբը Մնացականյան չգիտեր կամ Գենշտաբի Օնիկը կամ ինչ անունը Դավիթ Տոնոյան կամ հիմիկվա անպաշտպանության նախարար Վաղոն չգիտեին դրա մասին սա շատ մեծ դավադրություն է Եթե իրենք ուզում են ապացուցեն, որ իրանք իբրև թե չգիտեն, իրանք պետք է նստեն ռազմական տրիբունալ, ինչը նշանակում է վարկյան առաջ հրաժարական, վերընկնել տրիբունալ ու բացատրել, բայց քանի որ իրենք շարունակում են այդ շատ բրիտանական տեխնոլոգիան, որ կատարում է հանցագործություն, մեծ ոչիր, ցեղասպանություն, մարդասպանություն, դավաճանություն, հետո դուրս ես գալիս փողոց ու քայլում ես ու քեզ պահում ես, կարծես ոչինչ չի պատահել, դա կարող է ինչ որ գաղութատեր անգլիական գահին, կրկնում եմ ապօրինաբար գահը զավթած ընտանիքին է շատ այսպես սրտամոտ նման պահվածքը, բայց մենք մեր իմունիտետը վայր չենք դրել ու առհասարակ հնագույն քաղաքակրթություն ստեղծած հնագույն աշխարհի թագավորությունների մեջ միակն ենք, որ բոլոր դարերով անցել ենք, եկել ենք եւ մենք որևէ կերպ չենք զլանալու մեր դիրքերը պաշտպանելուց Այդ իսկ պատճառով էլ քանի որ բավականին համառ ենք եւ բավականին ստացված է մեր պայքարը, դար առ դար նույն ուժը գալիս է, նույն երկերեսանիությամբ, կարելի ասել Արմեն Սարգսյանի դեպքում 10-երեսանիությամբ, նույն գորտիկ աշվի հաստությամբ Ես Արմեն Սարգսյանին այսպես վիզուալիզացնում եմ Ջաբա Դհաթի հետ Star Wars, լրիվ նույն խարակտերն է, աննասուն կերպարա մի հատ, ոչ ինքն է իր գլխի տերը, ոչ հասկանում է ինչ է անում, ոչ մի բան, դեբիլ աննասուն եզի հայվան բերենգած է շշ դուսատալի Ուսը այս տիպը բան է, ինքը չգիտեր, ինքը Հեսյանեյան, այսօր ինչ որ դեշություն է ասել, որ տիպը հայելի դե կոկոլը դիկտատոր է Հեսյան։ Այդ դիկտատորը հեն հրաժարական տուր, տորմուզի բեր, իջի հրապարակ ձյաց։
Քեզ ժամանակին Դաշնակցության ղեկավար հրաշալի հայրենասեր Արցախը Ստալինգրադ համարող Հրայր Մարուխյանը օժանդակել է, չէ, որ դու այս կյանքում մարդ դառնաս, ինչ որ իշն է Սաուդական Արաբիաներ, Էմիրատներ, ընդեղի քուչեքում բան խոսես, artificial intelligence, քվանտային ֆիզիկա եւ այլն եւ այլն։ Դաշնակցության երիտասարդները այսօր հրապարակում խարույկ էին վառել հրապարակում ու երգում էին ազգային ազատագրական երգեր։ Ձյաց, քեզ ինչ է գնում։ Ձյաց չես դու։ Հայվան ես։ Ստո գրի մի հատ հրաժարական, որ քեզ ձյաձ ասեմ։ Հրաժարականդ գրում ես, քայլելով ոնց էր Financial Times-ին պատմում, ինչպես էր սիրում զբոսնել Երևանի քաղաքներով, բայց հիմա չես կարա, որովհետև հիմա կորոնա է, կորոնա չի կյանք։ Հիմա ազգային արժանապատվությունը դուրս է եկել պայքարի, քո սատանայական անինքնասիրության դեմ։ Ու քեզ թվում է, քո անգլիական գայ կոնսիերժի պեչատով այդ քո անինքնասիրությունը սատանայական ինքը ավելի գոյատևման բնազդ ունի, քան հայոց աստվածատուր արժանապատվությունը։ Ախորժակիդ կացախ կյանք։ Մարուկյանով ես պատսպարվում, այդ անասունով, բարբաջողլիով, սորսնյակով, էդի ազգա։ Արի արժանապատվության երթին մասնակցի, հրաժարական տուր մտի շարքեր։ Չես կարում սկսես ձերբակալության որևէ գործընթաց։ Հրաշալի էր այսօր Միքայել Մինասյանին լուրեր եմ ասում, ու բացահայտումներում այնտեղ ասում է, որ փաստորեն հապկի ղեկավարը նախազգուշացրել է ընդ որում ժամանակին ՀՀՊՆ-ին այդ Արմեն Գրիգորյան անասունին Transparency International, թե ինչպես է լինելու հարձակումը Հայաստանի վրա, որ պետք են զորավարժություններ եւ այլն, խոսել է դրոնային հարձակումների, նոր ռազմական մարտավարությունների մասին, մերենք բացահայտումներ անելով։ Երեք ուրեմն նո այսօր առավոտյան արդեն Մակրոնից բացահայտումներ, որ Կոկոլը նույն բան ինչ որ Պուտինին է արել, լիքը զանգեր, լիքը իբրև թե մեսիջներ, բայց որևէ կոնկրետ բովանդակային իրական քայլեր արային, որպեսզի ՀՀԿ երկու այս համանախագահողները տվյալ դեպքում Ֆրանսիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանի Դաշնությունը ներգրավված լինեն ուղղակիորեն իշա Հայաստանի։ Եվ ամբողջ բարդույթը այդ գործողությունների ամբողջովին գցել է համայնքի վրա, որ հետո լասի համայնքն է մեղավոր, հատկապես դաշնակցականները, չէ կոկոլիկ։ Պուտինի տված բացահայտումները, Իրանից ենք լսում բացահայտումներ, հետո Արմեն Սարգսյան մամուլից ես տեղեկանում ես բացահայտումների մասին, չես ուզում սկսես ինչ-որ տես ձերբակալության կալանքի, չես զգում, ածն տակապարկած, մի հատ էրատու կա ամբողջ երկրում, այդ էրատուի վրա չես կարում, ձյաձ, ինչից դու տես նախագահ, վերս ընկել ընդեղ որ ինչ անես։ Կարելի է անընդհատ այդ բացահայտումների շղթան անընդհատ համալրել, հատկապես օրինակ բերել, որ հիշում եք, չէ, պատերազմի առաջին ընթացքում հայկական ժամանակում այդ անասունը հոդված գրեց, որ իբրև թե ինքը ուզում է ուղղակի գնա բանակցությունների Թուրքիայի հետ։ Կոկոլիկը, սա թուրքական ծրագիր էր։ Թուրքական ծրագիր է, որը ամբողջովին համահունչ է նախապատերազմյան թուրք-ադրբեջանական լոբինգի գծի հետ։ ԵԱՀԿ-ն ամբողջովին իրեն սպառել է։ ԵԱՀԿ ֆորմատով Արցախյան հիմնախնդրի լուծումը ամբողջովին փակուղում է եւ ինքը ունի արդարացված լեգիտիմ հիմք պատերազմի գնալու։ Այսինքն ինքը նույն Թուրքի հրամայականով Պուտինն ու Մակրոնը իր արևին խաղացնելուց եղել։ Այսինքն ինքը անինքնասեր, դավաճան, հակապետական եւ այլն, այդպես կերպար է։ Հիմա ինչքան է նստեմ բացատրեմ, այդ սաղս մենք գիտենք։ Այդ ամբողջը մենք գիտենք, դրանում ոչ մի նորություն չկա։ Ձյաձը ոչ միայն փողերի թեմայի մեջ է, այլ բավականին խրթին, մեծ գեոկաղաքական շարժերի թեմայի մեջ է, ինքը ընդհանրապես մի շուռուպ է, որը աշխատում է իշահ Մեծ Բրիտանիայի կարևորագույն BP շահերի, այն ներկայացնում է տարածաշրջանում մաքսիմալ կերպով դա զուգահեռելով Բրիտանիայի շահերի հետ, Բրիտանիան շատ լրջորեն լծված է այդ գործին, այդ իսկ պատճառով տարիներ շարունակ աշխատել է այնպես, որպեսզի թուրքական հետախուզական ծառայությունը, ազգային անվտանգության ծառայությունը ամբողջովին հայտնվեն բրիտանական արտաքին հետախուզության հետ նույն էջի վրա, այդպիսով մենք ունենք Ռիչարդ Մուր կերպարը, որը համակարգում է թե Կոկոլիկի եւ թե Էրդողանի, այս առումով Ալիևի նաեւ, ինչպես նաեւ Նետանյահուի գործողությունները։ Ես միշտ եմ ներկայացրել, որ Հայաստանի գլխին այս գեոքաղաքական մեծ բազարի հսկայական գերանը
ջարդվեց, ընկավ մեր գլխին հատկապես 2018-ի ապրիլի 30-ին, երբ որ Տրամպի Փեսայի կլանի հետ համագործակցող Նեթանյահուական կլաններից, դրանք շատ լուրջ կորպորացիաներ են, ընդ որում թեստվերային շուկայում գործող մաֆիոզ միջազգային կազմավորումներ, որոնք սերտ համագործակցության մեջ են գտնվում թուրքական գործգայլերի, ինչպես նաև Թուրքիայի կողմից կառավարվող հաբեկչական կազմակերպությունների հետ, Եգիպտոսից, Լիբիայից սկսած, Սիրիայով վերջացրած, Լիբանանով վերջացրած իրենք ուրեմն Տրամպի հետ Նեթանյահուն էլ Էրդողանն էլ գտնվում են մինչև օրս սերտ անձնական ուղակի օպերատիվ կապի մեջ Էրդողանը ասելիս նկատի ենք ունենում նաև Ադրբեջանը, որովհետև այդ ամբողջ հետախուզական ցանցի իրագործած օպերացիաների մեջ գոյություն ունի Ադրբեջանի անկախտելի գործառույթը եւ ուրեմն այդ բոլոր հետախուզական տվյալները, այդ բոլոր գործողությունները կատարվել են այնպես, որպեսզի ընդունելի լինի Ադրբեջանի համար, ըստ այդմ էլ Հայաստանում հայտնված Արմեն Սարգսյանը իրագործել է այդ ծրագրերը 2018-ի ապրիլի 30-ին դա այն օրն էր, երբ որ Նեթանյահուն Տրամպի վարչակազմին ներկայացրել էր 50,000 ֆայլերից բաղկացած մի ամբողջ դոկումենտացիա, որը իբրև թե ապացուցում էր, որ ի հակառակ 2015 թվականին Իրանի եւ ԱՄՆ-ի, Գերմանիայի, Ֆրանսիայի, Բրիտանիայի, Ռուսաստանի Դաշնության, Չինաստանի միջև ձեռք բերված միջուկային համաձայնագրի պայմանների Իրանի Իսլամական Հանրապետությունը հետամուտ է միջուկային ծրագրեր իրականացնելու, դա իրագործում է շատ գաղտնի, գերգաղտնի ենթակառուցվածքային համակարգերում երկրի տարբեր մասերում, այս օրերին մենք շատ ենք լսում Ֆորդոյի մասին, եւ ուրեմն այդ փաստն են վկայում այդ 50,000 մեծ ֆայլերը, որոնք պահվտած էին Թեհրանի ծայրամասերում գտնվող լքված շինություններում, որտեղ չկա որևէ դարպաս, որևէ դուռ, որևէ կղպանք, ինչ որ տենց լքված շինության կիսաշինարարական իրավիճակում գտնվող օբյեկտի ինչ որ մի հարկում, ինչ որ մի կետում գոյություն ունի սեյֆ ու Մոսադի ագենտները այդպես Թեհրանի ծայրամասերում գտնվող այդ լքված շինությունների սեյֆերից հանել են այդ փաստաթղթերը, հետո ասենց փոժին այսպես վրից հանել են ու բերել հավաքել են Ուտես Նետանյահուն, Տրամպի աղբեր Նետանյահուն բերել դրել է Տրամպի սեղանին, Տրամպն էլ կարդացել է, ասել է, հələ դու սրանց նայ ոնց են մեզ խաբել այսքան տարի, բա որ ես ասում եի, որ Իրանի հետ պետք չի այսպես եւ այնպես իրականում Էրդողանի եւ Նետանյահուի տնօրինության ներքո Ջարեդ Քուշների միջնորդությամբ գործող միջազգային այդ կիսակրիմինալ կառույցը ստանձնել է Տրամպին իր տրամադրած ծառայությունների դիմաց վճարել եւ փակել իր հսկայածավալ 463 միլիոն դոլարի պարտքերը որոնք կարող են իրեն բանկրոտության հասնել ու առաջին հասցնել ու առաջին անգամը չի որ իր այդպես ինքը տենց բանկրոտության շեմին է կանգնած եղել ու այս ամեն ինչը նաև համալրվում է սպիտակ տանը, Տրամպյան սպիտակ տանը, Էրդողանի այս ձեռք համարվող միլիարդատերերից մեկի տղայի ներկայությունը, որը ուղղակիորեն իրականացրել բառի ամենաբուն իմաստով օպերատիվ կապ Էրդողանի եւ Տրամպի վարչակազմի միջև Հայաստանի այսպես վերացման, այսպես ասած ուղղությամբ եւ ամբողջ Անդրկովկասում իրավիճակը փոխելու ուղղությամբ, այնպես որպեսի Իրանը իսկապես հայտնվի այն օղակի մեջ, որի դեմ ԱՄՆ պատրաստվում է Իսրայելի միջնորդությամբ, ԱՄՆ պետք չի ասել, նույնիսկ Իսրայել պետք չի ասել, պետք է ասել Նետանյահուն ու Տրամպը, պատրաստվում են ինչ-որ հարձակում գործել, այդ արանքում էլ Էրդողանը փորձում է օգտվել մաքսիմալ շահ իր համար ապահովել Եվ կարողանում էր այսպես Տրամպի ու Պուտինի մեջ այսպես խաղացնելով մի կողմից S-400 պահել, մյուս կողմից ԱՄՆ-ի օրակարգը առաջ քաշել Սիրիայում Ռուսաստանի հետ գործողություններ իրականացնելիս, ինքը այդպիսին է բազմաբնույթ կերպարը կարողանում է խաղի ժամանակ այսպես մանևրել։ Ամբողջը կոչվում էր բրիտանական եւ շարունակում է կոչվել բրիտանական մի մեծ ծրագիր, որովհետեւ BP-ի շահերից մաքսիմալ բխում է եւ BP-ն էլ կտեսնեք, որ այն կորպորացիան է, որը վարկյան առաջ ամեն մի պահ
որ Կոկոլ եւ Ալիև զույգի կատարած ճակերտավոր ռազմական գործողություններում իրականում պարտվողական պատերազմ ծրագրավորված նշած ուժերի կողմից ամեն անգամ որ Արցախի հարավից վերցնում էր եւս մեկ շրջան, հանձնում էր Ադրբեջանին, անմիջապես հայտնվում էր բրիտանական կորպորացիա, որը այնտեղ հանքարդյունաբերության ու չգիտեմ ինչի կոնտրակտներ ակնքում, որը ամենաակտիվ ձևով է գովազդում հարավ-կովկասյան գազային միջանցքի նոր ձեռքբերումները, որը հատեսեք նավթամուղ գազամուղ սկսել են աշխատել, արդեն հասնում է ռեսուրսը Իտալիա եւ այլն, տեսեք որ իրենց մոտ ստացվում է, բլա բլա բլա, այս ամեն ինչը իրականացվել է Հայաստանի թիկունքին մեծ դանակ մխրճելով, դանակի անունն է Արմեն Սարգսյան, Կոկոլ Փաշինյան, Սարասնյակ, աղանդավորականներ այս ամբողջ շարժումը իրենց soft power-ի մեխանիզմը բրիտանական, ամերիկյան վերծանությամբ, թուրքական օգնությամբ, այսպես իրագործվում է։ Սա է ամբողջ եղածի իրական ճշմարտությունը։ Դուք կարող եք ներսում լիքը քաղաքական քննարկումներ անցկացնել, ասեք, ես ինչ հաններ մեղավոր, այս երկու նախագահ, այն մեկը, ես անընդհատ նվիրել եմ այս 2-3 տարին այն հանգամանքին, որ հասկանաք, որ 3 միլիոնանոց Հայաստանը չի կարող ուղղակի ասել, որ իր ներսում կան ինքնաբուխ գործընթացներ։ 80 միլիոնանոց Թուրքիա, 60 միլիոնանոց Իրան, 12 միլիոնանոց Ադրբեջան, 145 միլիոնանոց Ռուսաստանի Դաշնություն հյուսիսում, 1.2 միլիարդանոց Չինաստան, այս բոլորը մեկ կոնգլոմերատով քաղաքակրթական պատերազմի մեջ են այն մյուս արևմտյան բլոկի հետ։ Եվ Իսրայելը իրականացնում է իր ստավկաները այնպես, ինչպես ինքն է տեսնում։ Էրդողանը իրականացնում է իր ստավկաները այնպես, ինչպես ինքն է տեսնում, հանուն իրենց պետական շահերի։ Մենք ունենք ներկայումս իշխանություն, որը գործում է մաքսիմալ ընդդեմ հայոց պետականության շահերի։ Դրա վերջին ճիշտն է, երեկ էլ լսեցիք, իբրև թե դդումի նախարարությունում, ու հիմա մի հատ ուրիշ դդում է այնտեղ նստած, փաստորեն քննարկում է եղել, իրենք քննարկում են բանը զինանշանի փոփոխությունների խնդիր։ Ես չեմ զարմանա, որ այնտեղ օրակարգում դրված լինի, ինչն եք անում, Արարատն եք անում վրայից, այդ ինչ ա եղել այդ զինանշանին, ինչն է փոփոխության ենթակա։ Վաղարշակ Հարությունյանը անպաշտպանության նախարարության ռեկլամում է իրանց Facebook էջով, ինչ որ ժամանակակից արվեստի թանգարանում Արցախի մասին գեղարվեստական լուսանկարների ցուցահանդես։ Ադրբեջանը եւ Թուրքիան նոր զինատեսակներով են համալրում իրենց սպառազինությունը, նոր կուտակումներ են իրականացնում թե Նախիջևանում, թե Ադրբեջանի տարածքում։ Գեներալ Հաֆթարը Լիբիայում սպառնալիք է հնչեցնում Թուրքիայի դեմ, Սիրիայի Բաշար Ասադը սպառնալիք է հնչեցնում Թուրքիայի դեմ, Եգիպտոսը սպառնալիք է հնչեցնում Թուրքիայի դեմ, Սաուդական Արաբիան հետաքրքիր տակտիկական խաղերի է ընդգրկված Թուրքիայի դեմ, Հնդկաստանը հայտարարություններ է անում Թուրքիայի դեմ, Հունաստանը, Կիպրոսը հայտարարություններ են անում Թուրքիայի դեմ, Հայաստանում Վաղարշակ Հարությունյանը գնում է ցույցահանդես, անասունը, ինքը ցուցահանդեսի ռեկլամ է անում, հայոց պաշտպանության անպաշտպանության նախարարությունը։ Անհայտ ուղղությամբ ինքը ճամփորդում է, անհայտ բովանդակությամբ, անհայտ մեզ բովանդակությամբ փաստաթուղթ է ինչ-որ ստորագրում, շարը գցում է ռուս խաղաղապահների վրա, որի իբրև թե ռուսն է ինչ-որ մեր թուրքերին հանձնում հող այն դեպքում, երբ որ մենք չգիտենք Կոկոլ այդ հայտարարության մեջ ինչ ա գրել, գերիներով չի զբաղվում, վաղոն անհայտ կորածներով չի զբաղվում, вообще վաղոն չզբաղվելու համար ա բերվել, անգլիական օրակարգին ծառայելու համար։ Ու մենք հիմա բոլորս Երբ որ գրում ենք, երբ որ գնում ենք ցույցի, երբ որ խոսում ենք, ու մարդիկ կան, որ ասում են, բա այսքան գրեցինք, այսքան խոսացինք, ինչի էս չի լինում, ուրեմն իմացեք, այս բարդ գործընթացում պատահական չի, որ ես նշում եմ այս բոլոր պետությունների անունները, դուք պատկերացրեք այս կոնգլոմերատը ինչ որակի, ինչ գումարի եւ ինչ տեսակի ներդրում է կատարել, ներթափանցում է կատարել մեր երկրի ներսում։ Դուք տեսեք մենք ինչ ռեսուրսի դեմ ենք կանգնած։ Եվ որևէ կերպ մի մտածեք, որ մենք ինչ-որ տարբեր դիրքում ենք գտնվում, քան Իսրայելի ժողովուրդը, կամ Թուրքիայի ժողովուրդը, կամ Սիրիայի ժողովուրդը, իսկապես չափավոր հայացքների, որոնք գիտեն ինչ է ժողովրդավարությունը, որոնք գիտեն ինչ է իրենց ազգային շահը, որոնք գիտեն ինչ է նշանակում վարել այնպիսի դիվանագիտական հարաբերություններ, բանակցություններ, որպեսզի մենք չունենանք տարերային պատերազմներ, Եվ որ մեր, այսպես ասած, երբ որ մենք դուրս ենք գալիս ցույցի եւ այլն, հանկարծ այդ կախարդական փայտիկից մենք էլ ունենք։
Մենք չունենք BP-ի կախարդական փայտիկը։ Մենք Սորոսի չափ չունենք, տարօր է որ ինքը կարող է դուրս գալ ու ասել որ Անդրկովկասում ինչ ծրագրեր առաջ խաղացնելու համար ինքը 25 միլիոն դոլար է դնում։ Ցավոք սրտի մեր լֆիկները, գրզոները, մնացած օլիգարխները, որոնք նույնիսկ քաղաքական դաշտում նույնիսկ այսօր հայտ են ներկայացնում, իրենք չեն հասկացել ինչ է նշանակում տարածաշրջանային մասշտաբով նման քաղաքական վեկտոր իրականացնող փափուկ իշխանության soft power կոչվածի ուրեմն ներդրում կատարելու խերը իրենց երկրի ու հենց իրենց քաղաքական դիրքի համար։ Մեր օլիգարխատը չգիտի ինչպես ծառայել հայրենիքին։ Օլիգարխատը գիտի միայն ինչպես ծառայեցնել հայրենիքը իրանց ծակ գրպանին, ծակ, որովհետև գող սիրտը դող, եթե դու սխալ ձևով ես այդ գումարը կուտակել, դու անընդհատ վախում ես, որ այդ գումարը ձեռքիցդ գնալու է, միևնույնն է գնալու է։ Ու մեզ պետք են ճիշտ արդարացի պրոցեսներ, ոչ թե փողոց, փակոցի, դմդմփու, հետո ձևական չգիտեմ ինչ էր, հետո իրանք գնան խոճուճին փող տան, իրանք դառնան ազնիվ սեփականատեր, ով որ չի դառնում էնի քխ օլիգարխա։ No, իրական պրոցեսներ։ Մենք պետքա կապիտալին սովորեցնենք ծառայել հայրենիքին։ Այսինքն այդ ցույցերը, որ մենք իրականացնում ենք, ոչ թե հանուն 17 կուսակցությունների են, ոչ թե ընդդեմ կոկոլիկի են, ոչ թե չգիտեմ այսինչ գնա, այնինչ գա, մենք կարելի ասել մեր պետությունը, այդ մեր ցույցերով գտնվում է շատ կարևոր երկունքի մեջ։ Սա ես երկունք եմ անվանում ու առանց չափազանցությամբ։ Ու կամ պետություն է ծնվելու, կամ եթե մենք նստենք, լացենք, այսպես ասած quit ինչպես է հայերեն, հուսահատվենք, չգնանք եւ այլն, մենք այսպես ասած վիժելու է այդ պետությունը չի ծնվելու։ Մենք բոլոր նախադրյալները ունենք, որ միանգամայն բնական եղանակով ծնվի այդ մեր պետությունը։ Եվ աշխատի ճիշտ ձևով։ Դրա առաջին գրավականներից է այդ կապիտալը պետքա ենթարկվի ցանկացած Արմեն Սարգսյան իր կապիտալով տեսեք իր անունը ոչ մեկ չի նշում։ Երբ նայեք զոմբիների կոմենտները թերթեի մի տակ կամ չգիտեմ ինչ անդադ գալիս են ասում են Քոչարյանի միլիարդները չգիտեմ այս ինչի, բայց խոսքի պատրոն Դավոյից իրանք խոսալ չկան, Պարքեվավճարներից խոսալ չկա, Քյարաուզի արածը չկա, Հայաստանը ծախած կոկոլից խոսք չկա, այնտեղ չի գրվում Արմեն Սարգսյանի իրական միլիարդների մասին, որովհետև Անգլիայի թացն է դրած։ Ինչ Արմեն Սարգսյանի փողը Արմենինն է, քոնն է քո փողերը կյանք իսկականից։ Այդ փուսկիլներով գուլպաները մասոնական եզություններին, որ հագնում եք։ Հա? Այդ գուլպաները հագնելու խադրը ստացել այդ փողերը, ինչի դու ինչ ես քեզից ներկայացնում։ Ինչի կապիտալդ երկրի, ինչի ծառայում է քծի բանտերը ժլոբ իսկականից։ Հա? Կարաշ ջեբերով ընկել ես Երևանի փողոցներում, այ չգիտեմ Նիկոլի դեմ ոնց դեմ արնեմ, այ չգիտեմ, այդ չգիտես ռադետ քաշի գնայան ասում, որ չգիտես։ Որտեվ սրանք անիքնասերներ են։ Անիքնասերը պետական դավաճան կապիտուլյանտները ձև են տալի, իրանք հրավիրում են ինչ որ արտահերթի, yeah։ Այդ հունվարի 11-ին, որ պետք է գնաս Մոսկվա ու խոսես ամսի նոյեմբերի 9-ի հայտարարությունից։ Ինչի են ասում, ինչի դու ով ես, դու լեգիտիմ ես, որ գնում ես, դու չես գնալու։ Ուրեմն ուշադիր լսեք, երբ որ մենք գնում ենք ցույցի, առաջին նախադրյալը մենք գնում ենք հանուն պետության եւ պետականության հաստատման, ով որ չի հասկանում, ժամանակի ընթացքում հասկանալու է, որովհետեւ պետականությունից միայն օգուտ են քաղում։ Պետականությունից օգուտ է քաղում ողջ հասարակությունը։ Երկրորդը, բոլոր ընդդիմադիր ուժերը, որ գալիս են, ղեկավարում են այդ ցույցերը, մասնակցում են, բոլոր ընդդիմադիր, ցանկացած մեկով Հայաստանում ասում են ես ընդդիմադիր եմ։ Ուզում է ռադիկալ անարխիստ գրողուսև ջանդամ լինի, ցույցերը պետք է պահել մշտական, որպես ֆիլտր։ Ոչ թե դուք գնում եք ցույցի, որպեսի մեկը ձեզ ղեկավարի, տանի առաջ չկա կախարդական փայտի, գնում եք իրանց քննություն վերցնելու։ Ընդդիմադիր ցանկացած ուժ գալիս է ձեր մոտ զաչոտ հանձնելու։ Ուր է իր օրակարգը, ուր է իր ծրագիրը, որտեղ են իր մարդիկ, քանի հոգի մարդ է բերել։ Հաշվեք, նայեք ձեր մեջ։ Արդյոք այդ բերած քանակը եւ որակը իրապես այնքան է, որքան ինքը իր ռեզերվում ունի, թե գլուխապահում։ Եթե գլուխապահում, ինչի է գլուխ պահում։ Ինչի է գնում հանդիպում, ասենք Կոկոլիկի կամ Արմեն Սարգսյանի հետ։ Արդյոք իրենք համաձայն են այդ դավաճանների, կապիտուլյանտների, որոնք ոչ լեգիտիմ են, սաղ ոչ լեգիտիմ են։ Սաղ իրանք իրավունք չունեն ոչ մեր գերբին կպնեն, ոչ մեր բյուջեին կպնեն, ոչ Հայաստանի հիմնադրամին կպնեն, իրանք բոլորը կապիտուլյանտ, պրոթուրքական, ոչ թե պրոթուրքա, իրանք թուրքական խունտա են Հայաստանում։ Մեր պայքարը հանուն հայրենիքի է
Եվ մեր պայքարը աստվածատուր արժանապատվության պայքարն է ընդդեմ սատանայական եւ սատանայապաշտ անինքնասիրության։ Իրենց տավկան դրված է, որ մենք այսպես հոգնելու ենք, կորցնելով հավատքը մեր գործի արդարության հանդեպ, նստելու ենք տանը, ասենք, օй, բա ձմեռ էր, բասես դուս եկանք, բա այն մեկը չեկավ, իրանց ինադու հելնում գնում եք։ Հələ միատեք եք հələ, դաշնակցություն, այրենիք, բհկ, մյուսը, հələ միատեք եք, քանի հոգի եք բերել, ինչ լավ, ինչ սիրուն, ինչ պատմում եք, զանգում եք, գրում եք, ասում եք, այսքան մարդ կար, այս իշտեղը սենց մարդիկ կային, սենց են խոսում, նենց են խոսում, բոլոր կուսակցությունները պետք է քննություն հանձնեն Դեմոսի մոտ, ուզում է Դեմոսը 100-200 հոգի լինի, բայց իրանք ավելի շատ են։ Մենք պարտավոր ենք այդ մշակույթը ստեղծել եւ սերիալային մտածելակերպը թրքասիրական անասունություն այս վիճակները հանելը առաջնայինը պետք է մտածենք մեր պետական շահը եւ այս քննությունները եւ ես քննություն եմ համարում այս ցույցերը եւ դրան է ենթարկում Բրիտանիան հասկանում եք մեզ մենք այդքան կանք այդքան ունենք թե կոդրված ազգ ենք ինքը շատ մեծ հույս ունի որ մինչեւ այս քննության վերջը մինչեւ մենք իրանց դրած ուժերին այսպես քննությունից կտրենք Հայաստանից հեռացնենք մենք ամբողջովին համբերություններս հատած կլինեն կամ թուրքը մտած մեզ ցեղասպանած կլինի երկուսն էլ իրանց համար օպշններ են իրանք вообще աղ չեն քաշի մենք մեռնենք անգլիացիների տանձին չի կներեք էլի որ սենց խոսում եմ հանգիստ տեսեք Արմեն Սարգսյանը ինչքան անինքնասեր տվար է որտեվ ձեռը ճարներ կայելը ռադը կքաշեր բայց փողի համար վախենում է տադին ասում է եթե ձեռ քաշես ջուրը քաշում է փողերը տեթա ոչի բան չկարանաս անես հա հետ գնա Վարար գետա, առաջ գնա, խորը անդունդա, ոնց գնա խեղդվում է մեռնում, այսինքն սիրան ասում եմ, դյարի հանձնվի, սիրուն նստենք տրիբունալ, սիրուն ռազմական, քրիստոնեական քո հայ մշակույթի, մի հատ մլիարդներդ հաշվենք, ուր դուց ոնց, ում ես տվե, ինչ ես տվե, շքամով ես եկե Հայաստան, ինչ ես եկե Հայաստան, ում հետ ինչ ես հանդիպել, խոսացել, ինչ ես ուզեցել սրա նրա գլխին սարքես, հա, դյաջիկ այդքան էլի նստենք կերպար չի, չէ։ Այսինքն մենք չպետք է թարգենք, այսինքն իրանք գալիս են մեր մոտ քննություն հանձնելու Ու ինչու եմ ես անդադ բերում թուրք հասարակությունը, տեսեք 25 տարվա in absentia բացակայության պայմաններում բանտարկության են ենթարկել թուրք ամբողջ կյանքը հետաքննչական լրագրողություն իրականացրած մի գործի կներեք անունները չեմ հիշում երևի 3 կարդացած կլինեք ես ամենտեղ կարդացի որովհետև նա առաջին բացահայտողներից է եղել որ գրել է որ թուրքական Էրդողանյան իշխանությունը ամբողջովին համակարգում է ֆինանսավորում է եւ շահ է ստանում ապօրինի գործողություններից, ապօրինի կոմերցիոն կոնտրակտներից, որը ինքը իրականացնում է վարձկանների հետ, որ այդ վարձկաններին հովանավորում է Էրդողանյան իշխանությունը, որ իրենց համար հագուստներ կարում, սնունդ մատակարարում, թմրանյութեր ապահովում եւ զինատեսակներ է մատակարարում թուրքական իշխանությունը։ Այնտեղ կա ուրեմն Դեմիրտաշի գործը, Դեմիրտաշը թիվ 1 իրենց ընդդիմադիր ուժն է, ամենամեծ հանրություն, հանրային օժանդակություն վայելող քաղաքական գործիչն է, որին ապօրինաբար Թուրքիայի ղեկավարը նստեցրել էր բանտում, Սահմանադրական դատարանի փաստաբանների պալատի ղեկավարները, նախագահները մինչև վերջ, տարիներ, 4 տարի շարունակ պայքարում են Դեմիրտաշին բանտից դուրս բերելու համար ու տեսեք ինչքան համանման բան է, ինչ որ կոկոլն է անում, ես պատահական չի որ բերում եմ օրինակը։ Ուրեմն Էրդողանը հանդես է գալիս նախաձեռնությամբ, որ ստեղծում է իր սրտի սահմանադրական դատարանը, իրական սահմանադրական դատարանի զուգահեռ, եւ իր սրտի փաստաբանների պալատը, իրական փաստաբանների պալատին զուգահեռ, եւ ունի իր սրտի դատավորներին, եւ ունի իր սրտի դեսպաններին Նույն բրիտանական ձեռագիրը, այսինքն իրանք չեն կարողանում իրապես ժողովրդավար հենքով շարժվել պարտադրող հանրության վրա, որովհետև 21-րդ դարն է, բոլորն էլ ամեն ինչ շատ պարզ տեսնում են, հասկանում են, եւ Գալիս են այդ առաջընթացում, որում Բորիս Ջոնսոնն էլ Էրդողանի հետ հետաքրքիր կապեր ունի, Բորիս Ջոնսոնի հայրը, իր ամբողջ ընտանիքը Թուրքիայի հետ հետաքրքիր կապեր ունի, եւ սա շատ բրիտանական մոդել է առհասարակ։ Այն տարածաշրջանը, որտեղ ցանկանում են գրավել, այդտեղ իրենց ներթափանցումը կատարեն այդ մշակույթի կրողների հետ եւ այլն, այսինքն թուրքական մշակույթի կրողներ են եւ անպայման անգլիական ստավկան գնում է ռադիկալ ուժերի վրա։ Էրդողանի դեպքում էլ ատենց, Նետանյահուի դեպքում էլ ատենց։ Իրենք ուրեմն Դեմիրտաշին պատկերացնում եք, այդպես պահում են բանտում, մինչև որ Եվրոպական մարդու իրավունքների դատարանն է ուրեմն տվել հայտարարություն, վճիռ, որ Դեմիրտաշը անհապաղ պետք է բանտից ազատվի։ Այս շաբաթ է եղել դա։
Էրդողանը ֆռում ասում է ես ձեր դատարանի որոշում չեմ ճանաչում։ Այսինքն Եվրոմիությանն էլ դա նոր մարտահրավեր է եւ ՆԱՏՕ-ին էլ, որը ինչ-որ բան պետք է արվի, որովհետեւ Էրդողանը փորձում է լինի Տրամպը, թե գալիք Բայդենի իշխանությունը, ինքը փորձելու է ինչ-որ վաճառականությամբ զբաղվի։ Ինքը ուրեմն երկու բան է արդեն, այսօր երկրորդ բանն առաջարկել է Բայդենին, առաջինը, որ ինքը կծառայի Բայդենին Իրանի եւ Ռուսաստանի միջև բախում ստեղծելով, սեպ խրելով, ցանկացած միջոցներով, կարող է լինել Սիրիայի տարածքում, կարող է լինել Լիբիայի, Եմենի տարածքներում, կարող է լինել Անդրկովկասում, երկրորդը ողջունում է Բայդենի վարչակազմի, ապագա վարչակազմի ուրեմն ռազմավարությունը Չինաստանի հանդեպ, որ պետք է Չինաստանի հանդեպ սանկցիաները պահել, սանկցիաները խստացնել եւ ունենալ հակաչինական վեկտոր, դա նշանակում է, որ ապրանքաշրջանառությունը Չինաստանի եւ ԱՄՆ-ի միջև սա կավանալու է եւ Թուրքիան առաջարկում է տարածաշրջանում դառնալ Չինաստանի փոխարինիչ։ Իսկ տվյալ դեպքում մենք եթե ունենայինք մեր նորմալ կառավարությունը հայկական, մենք կարողանայինք Չինաստանի գործոնը օգտագործելով, Չինաստանի հետ աշխատելով, ասենք տեսեք ինչ Թուրքիայի հետ գործ ունենք, այնպես անենք, որ որևէ մետաքսյա ճանապարհի պրոյեկտից ենթակառուցվածքից ներկայիս թուրքական իշխանությունը որևէ առավելություն չստանար, որովհետև օրինակ Դեմիրտաշի դեպքում լինի, անգամ եթե Աբդուլլա Գյուլ լինի կամ ինչ որ ուրիշ մեկը, իրենց հետ կարող է Հայաստանը այնպես մանևրել Ռուսաստանի, Եվրոպայի, Մերձավոր Արևելքի, ԱՄՆ-ի իր դիվանագիտական սլակները օգտագործելով, որ նրանք երբևէ մեզնից ոչ հողային պահանջատիրության ինչ որ հայտ ներկայացնեին, ոչ արևմտյան Հայաստանի հանդեպ, ոչ էլ ցեղասպանության հանդեպ ինչ որ այդպես հայտեր ներկայացնեին, հասկանում եք։ Իրանք փորձելու են առևտուր անել եւ իրենք ցանկանում են այս ձևով, ուրեմն ամբողջական բռնապետական համակարգով, այդ սերիալները սարքելով Էրդողանը, իրան սարքելով, չգիտեմ, Այա Սոֆյան մսկիթ սարքելով, ինքն իրեն ներկայացնելով որպես ոչ արաբական ցակման սուննիտական մշակույթի թիվ 1 հոգեվոր առաջնորդը, որ ինքն է դառնալու մեկ նոր խալիֆայի իրական ղեկավարը, կենտրոնը Ստամբուլ եւ ոչ թե Կոստանդինուպոլիս եւ Այա Սոֆիայում կգան աղոթելու իր Ինդոնեզիայի, Պակիստանի, Մալայզիայի, Ադրբեջանի, Ղազախստանի, Ուզբեկստանի մուսուլմանները, որովհետեւ դա ավելի ճիշտ իսլամ է, քան ասենք Սաուդական Արաբիայի, Էմիրաթի, արաբական աշխարհի եւ արաբական աշխարհում սուննիզմի աշխարհում դրված է հստակ այդ բաժանարար գիծը, արաբական ցակման եւ ոչ արաբական ցակման։ Այսինքն դուք հենց աշակերտներն եք ու իսլամը դա մի բան է, որտեղ աշակերտը երբեք չի կարող գերազանցել ուսուցչին, որ այդ սուրբ գիրը ստացել է ուղակի Մուհամմեդից եւ Մուհամմեդի շարավիղները Հորդանանի արքայական ընտանիքն են, այդ տիտղոսն էլ իր հետ վիճաբանության մեջ է գցում Սաուդական Արաբիայի շեյխը, որտեղ են լա բրիտանական ինչ-որ այդպես, բայց այդ ուրիշ պատմություն է։ Համենայն դեպս արաբական ոչ արաբականի միջև սահմանագիծը էլի գտնվում է որակականի քանակականի տարածքում, այդ թուրքական բանն է, այս ժեխը, որ ասում եք, այս իրանց թիվը շատ է, այս զոմբիները չգիտեմ, ինչ է դելա թուրքական։ Թուրքիայում ինչքան ասես զոմբի կա։ Ժեխը շատ է։ Արաբական աշխարհի սուննիզմը ասում է իմ արաբականը, ինքը որակն է։ Այն Ինդոնեզիա, Մալայզիա, չգիտեմ, այս կոմ, Պակիստան, մի քիչ Հնդկաստանի որոշ շրջաններ, այդ կենտրոնական Ասիա, դա քանակականն է։ Սուննիզմը այստեղ է ծնվել, Իրանն էլ ասում շիզմն էլ այստեղ է ծնվել, այսինքն իրենք օրիգինալ կրողներն են, օրիգինալ տրադիցիա, իսկ իսլամական աշխարհում դա շատ կարևոր է։ Այսինքն մենք կարող ենք ամբողջովին ներգործել, որ ինքը տենց իզգոյ դառնա, ընդ որում օգտագործելով հենց Թուրքիայի ներսում որոշակի ներուժ, հենց Թուրքիայի ներսում որոշակի ներուժ։ Իրենք էլ են այդ ամեն ինչից հոգնած։ Այդ դիսկուրսը անընդհատ, այդ MI6-ը իրանք անընդհատ այնպես են պահում, որ մեդիա հարթակում եւ այլնում Էրդողանը ունենա իր առավելությունը, որտեւ իրանց ձեռել է տալիս, որ Էրդողանի միջոցով ցած Ամերիկային խայտարականում, Եվրոմիությունը խայտարականում, բարդ իրավիճակներ է ստեղծում Ռուսաստանի Դաշնության համար, Չինաստանի համար։ Իրենք չեն կարող ամբողջովին կառավարեն Մերձավոր Արևելքը, բայց իրենք կարող են Թուրքիայի շնորհիվ ստեղծել կատարյալ քաոս բոլորի համար։ Հիմա անդրադառնում եմ Իսրայելի օրինակին, այսինքն տեսեք, այնտեղ 4 տարուց ավել է, եթե ոչ ավել 2016 թվականից Թուրքիայի դեպքում ես ասեմ անցնեմ Իսրայելին, ողջ, իրապես խելամիտ ողջախոհ որակական դեմոսը անընդմեջ շարունակում է իր պայքարը։ Ցույցեր, չգիտեմ, իրանք չեն հոգնում։ Դուք երբեք չեք լսի Մերձավոր Արևելքում, ինչ որ մեկը հոգնեց։
48 թվականից էսկոմ Պաղեստինի իր անկախության ճանաչման համար պայքարում է մինչև հիմա, դուք երբեք չեք լսի, որ ինքը ասեցից հոգնել եմ։ Իրանք խնդիրը դնում են այս ձևով, իմ հետ կատարվածը լեգիտիմ է, թե լեգիտիմ չէ, ով է սա խառնում, ու այդտեղ են դնում, սահման ազատումը տեղ են դնում։ Այսինքն եթե իրանք ուզում են համ պետություն պահպանեն, ինքնություն պահպանեն եւ այլն, իրանք դնում են լեգիտիմության, ոչ լեգիտիմության խնդիրներ, իրանք չեն ասում, վայ ես հոգնեցի, վայ դե 30 տարի Արցախը պահում ենք, դե հոգնեցինք, դե իրան ժեխ կարող է տենց ասի։ Ժեխին բանի տեղ դնող կա այդ երկրներում, չկա ասում դու ժեխ ես էլ միացտուց։ Ասենք Ստամբուլի բարձրախավ ինչ որ մի փաստաբան, Անատոլիայի չգիտեմ որ գեղից ընկած ինչ որ մի հատ մունդարսնս բան է, յենի չեր անասունի, կարծիքը ինչ որ բանի տեղ դնի, չի դնի, ասում եմ մտի ծակը տարի անասուն։ Այսինքն դուք որ հրապարակ դուրս է գալու ասում եք ան այդ տաքսի շոֆերները չգիտեմ բնեք տենես դրանց կարծիքը մեն ինչի ես պետք է տանամ իր կարծիքը։ Ինքը ինչի կարծիք ստեղծելու բազա ունի այդ մարդը։ Ես իր ապագան եմ փրկում այս ցույցը անելով։ Ինքը գտնվում է տգետի նախանձելի երանության, ինքը տգետությունը, իրան բերում է երանության ինչ-որ տենց վիճակ, հա? Ignorance is a bliss։ Ինչքան քիչ գիտի, ինքան երջանիկ է դուբինան։ Ասում է Թուրքիա խի պետք է Հայաստանը գրավի, խի պետք է Ադրբեջանը մտնի Սյունիքը վերցի, անասուն է։ Պետք է իրան բացատրես որ ինքը անասուն է, դու իրան պետք է բացատրես այդ ամեն ինչը։ Ու քեզ պետք չի որ քո կողքը տաքսու շոֆեր կամ աղանդավոր կամ LGBT կանգնած լինի։ Արևմտյան տրոյական ձիու շտամպի LGBT։ Որտեվ այդ նույն LGBT-ն այդ իմ թվարկած երկրներում ինքը ընդդեմ հայրենիքի ոչ մի բան չի անում։ Ինքը չի ասում թող հայրենիքը փլվի, ինչա ես ուզում եմ ինչ որ մեկը չգիտեմ ինչ անեմ։ Տենց բան չկա։ Հայրենասիրությունը ինքը սեռական պատկանելության հետ կապ չունի, հա, ինչ որ ռասայական պատկանելության հետ կապ չունի, դու հայրենիքդ պետք է սիրես, վсё։ Իսկ սիրելը գիտակցված պետք է լինի։ Չգիտակցվածը կոկոլն է, ժեխություն է։ Եթե Թուրքիայի հասարակությունը, որը գտնվում է կատարյալ բռնապետական ճնշումների ներքո, ու այս երկրի հետ է ձեր կոկոլ առաջարկում գնա ուղիղ բանակցությունների, այս վարչակազմի բռնապետի հետ ինքը գնում է բանակցության։ Ալիևն է նույնն է կրկնում, Էրդողանի սաղ արածը Ալիևն է կրկնում։ Մենք ոչ մեկս իրավունք չունենք, ասենք հոգնեցինք, ցույցերը տարանք տուն, վсё, ես նստում եմ տունը չեմ գնում, նստում եմ, գրում եմ կրիտիկա, ընդդիմությունը սենց չի նենց է, այդ գրելը ճիշտ է, բայց ընդդիմությանը պետք է ասել, չէ, որ ես այսպիսի ընկալում ունեմ քո կազմակերպած ցույցից, քո պահվածքից ես այսպիսի վվդ եմ անում, եկել եմ, որ դու ինձ մոտ քննություն անձնես, զաչդ անձնես, ինչ ես սենց անում, ինչ ես հանդիպել Արմեն Սարգսյանի հետ, ինչ ես կոկոլին պատասխանում, ինչ ես կոկոլի քթից ընկած անասուն, այդ ինչ է անունը, ԼՀԿ եզերի կողքը նստած պարլամենտում, պետք է ասեք, պետք է տանեք այդ բանավեճը, որտեվ հայրենիքի փրկությունը պահանջում է ամբողջական միասնականություն։ Ու եթե ինչ-որ մեկ ունի լիբերալ տեսլական, պահպանողական տեսլական, քրիստոնյա դեմոկրատական, սոցիալիստական տեսլական, այդ բոլոր տեսլականները պետք է իրար հետ մտնեն բանավեճի առանց վտանգելու երկրի սահմանները եւ ամբողջականությունը, այստեղ պետք է տարվի դիսկուրսը։ Հիմա ասում եմ Իսրայելի օրինակին։ Նույն իրավիճակը Իսրայելի հասարակության մեծամասնությունը չի ցանկանում, որպեսզի Օսլոյի համաձայնություններից իրենք հետքայլ կատարեն։ Այդ հետքայլը, այդ ամանին հրահրելը, որպեսզի Իրանի հետ միջուկային համաձայնագրից ուխտադրժորեն ապօրինաբար դուրս գա, ի վնաս հենց ԱՄՆ-ի հասարակության, ի վնաս ԵՄ-ի հասարակության, ի վնաս ԱՄՆ եւ ԵՄ հարաբերություններում հարմոնիզացիայի որոշակի կանոնների, տնտեսական, դիվանագիտական, ռազմական հարաբերություններում։ Այս ամեն ինչը հրահրել է Իսրայելի ողջ պատմության ընթացքում ամենաերկար տարիներ շարունակ վարչապետ եղած մեկ հոգի եւ այդ մեկ մարդու անունը Բենյամին Նետանյահու է։ Կոռումպացված մինչեւ ուղնուցուցը, ամբողջ այսպես միջազգային կորպորացիոն ցանցերի հետ տրանսնացիոնալ օրինական դաշտում եւ ապօրինի դաշտում բոլոր օպերացիաները համակարգող, մի ամբողջ օլիգարխիկ կլան ստեղծած Իսրայելում իր տակ գցած, ոչ մեկի հետ հաշվի չնստող, очень хитрожопый, ու լիքը արաբ սպանած, ու լիքը ինչ-որ պայն կնախ ռազմական լիդերը, ատենց մի հատ կերպար է։
Արդեն 3 տարուց ավել է Իսրայելի հասարակության մեծամասնությունը դեմ է Նետանյահուի իշխանությանը։ 2 տարի շարունակ Իսրայելի հասարակությունը պահանջում է, որպեսզի Նետանյահուն տանի գործը ընտրությունների, եւ իր մոտ ստացվում է։ Մարտի 23-ին կայանալու են հերթական արտահերթերը։ 4-րդը, ինչ այս Իրան-Իսրայել այս բախումը սկսվել է այս որակավորմամբ, ինքը թվով 4-րդն է լինելու։ Այսօր այս շաբաթօրը լրանում է 25-րդ շաբաթը այն օրվանից, երբ 6 ամիս շարունակ Իսրայելի ժողովուրդը անընդմեջ ցույցեր է արել ընդդեմ Նետանյահուի, անընդմեջ 6 ամիս շարունակ։ Տնտեսական կոլապսի պայմաններում, կորոնավիրուսի պայմաններում, շատ տարօրինակ եկեք Պաղեստինին 50 միլիարդով առնենք գործարքի պայմաններում, որին դեմ են ոչ միայն իսրայելցիները, այլև Ամերիկայում բնակվող հրեական շատ համայնքներ, եւ իրանք էլ չեն հոգնում։ Ես ձեզ բոլորի ովքեր գնում են ցույցերին եւ խոսում են իրենց հայրենակիցների հետ եւ ապրում են այս ամենով, այս օրինակները բերում եմ թե Թուրքիայի, թե Իսրայելի, որ հասկանաք, որ մեր ռեգիոնը, ամբողջ տարածաշրջանը գտնվում է այս հետաքրքիր տարօրինակ կլանների կողմից որոշակի մանիպուլյացիաների մեջ։ Իրենք ամեն գնով, երեք գիշեր էլ տեսա, ամեն գնով Թրամփը, Էրդողանը եւ Նետանյահուն շատ են ցանկանում, որպեսզի սկսի պատերազմ Իրանի դեմ։ Իրենք բոլորը երթվում են պատերազմի արևով, որովհետեւ միայն այդ պայմաններում իրենք կարող են շարունակել իրենց իշխանությունը։ Եվ իրենք են Հայաստանում գունավոր հեղափոխության սցենարիստները։ Որովհետև երբ որ նման վեկտորով գործում է մի քանի մեծ տերությունների ռազմավարություն տարածաշրջանում, միշտ ամենամեծ գերանը ընկնում է ամենաթույլ օղակի վզին։ Այսինքն բոլոր այս երկրների հասարակությունների խնդիրն է ամեն կերպ դիմադրելով այդ հոսքին ապացուցել, что я не есть слабое звено։ Եթե ամբողջովին շրջափակման մեջ գտնվող, սովահարության եւ այլ պայմանների մեջ գտնվող Պաղեստինյան մի փոքր կղզյակ մնացած հասարակություն կարող է համազգային ցույցեր կազմակերպել եւ ասել ոչ 50 միլիարդով իրենց ինքնորոշումը գնողներին, ապա 150,000 արցախցի գումարած 3 միլիոն Հայաստան, գումարած 10 միլիոն Սփյուռք պարտավորված են իրենց բոլոր բնակավայրերում կանգնեն այդ միջազգային այսպես կոչված հանրության դեմ եւ ասեն. ես հասկանում եմ քո խաղը եւ ես չեմ մասնակցում քո խաղին, քանի որ ինչպես պաղեստինցիները ասեցին, մեր անկախությունը, մեր ազգային ինքնորոշման իրավունքը վաճառքի ենթակա չէ։ Եթե դուք ցանկանում եք, որպեսզի լինեն ռեգիոնալ ենթակառուցվածքային համակարգերի զարգացման ծրագրերի ներդրումներ տարածաշրջանում, ոչ թե ձեզ խանգարում է պաղեստինյան ժողովուրդը, այլ ձեզ խանգարում է Իսրայելի պետության հակաիրավական մարդկության դեմ կատարած ոչրագործությունների բռնած քաղաքականությունը։ Ես չեմ խանգարում, ինքն է խանգարում։ Մենք 2 տարի 7 ամիս է, Թավիշը աշխարհին ասում է, այո, ճիշտ ես, ես եմ խանգարում, որ այստեղ չկա 2 հատ ավելորդ ռուբա, ես եմ խանգարում, որ Ալիևը չի կարողանում նորմալ իշխել իր ժողովրդին, ես եմ խանգարում, ես պատրաստ եմ ողջ արցախցիների տնից տեղից զրկեմ, մեր ողջ գեներալներին բանտարկեմ, արցախցի նախագահներին բանտարկեմ, իրենց ընտանիքներին ոչնչացնեմ, բոլոր գեներալից ետին, հենց այսօր էլ քաղաքապետներին Սյունիքից, մյուս վայրերից, ցանկացած մեկը, ով որ հայրենիք է պաշտպանում, ներողություն, որ մենք ունենք հայրենիք պաշտպանողներ, մենք ենք մեղավոր, մենք իրանց նստեցնենք, մենք իրանց այս կոմենքում, էս է Թավիշը, էս է այդ слабое звено-ն, ընդամենը 2 ուրուշով եւ ինչ 5 միլիարդ 50 միլիարդին է ոչ ասել պաղեստինցին, որը շատ ավելի վատ պայմաններում է ապրում։ Այդ սաղ վարդուշները, այդ սաղ լֆիկի գրզոյնոցի աննասուն ֆեյքերը, որ այդ եզի հայվանությունները գրում եք, դղյակները, այս ինչի չգիտեմ ինչ է, մեզ թալանել են 30 տարի, ես չեմ կարող, ամեն ինչ էլ ունեցել ես աննասուն, քեզ թալանել է Լևոնը, պետությունից, ինքնությունից։
Եկել է Ռոբերտ Քոչարյանը ու սաղ տեղն է դրել, ու Սերժն էլ է տեղը դրել, ու Ապրիլյանն էլ հաղթել է, վերջում էլ դիվանագիտական հսկայական քաղաքարտը բերը դրել է Հայաստանի պաշարներում, ու դուք այսօր արշավ եք անում, ձեր սուտ, այդ սուտ կոմենտներում, պրոթուրքական կոմենտներում, այդ իրանք չեն հաղթել այդ պատերազմները, մեր ժողովուրդը գնաց է հաղթել է, իրանք չեն հաղթել, Շուշի ազատագրությունը կազմակերպած Ռոբերտ Քոչարյանը չի հաղթել, թե սաղ օպերացիաները կառավարած Սերժ Սարգսյանը չի հաղթել, հո դուք աննասուն չեք արա, Սորոսի ծռերին է մեյդան կցած կաստում շլվար հակել են, տերորիստ անասունները թերքասեր Իսրայելի կողմից ինձ գովաբամած եզի այվանները, ընգել են ստուդյաներում բաներ են տալիս ենց էլի, յանım իրանք են, ինչն են իրանք, Կոռուպցիայից եք բողոքում, յաթել Նետանյահուի կոռուպցիան, 3 հատ կոռուպցիոն դեպքեր է իրադեմ հիմա, դատավարություն է գնում, 2 տարի է գնում է, իրանք չեն հոգնում ցույց անելուց, ինչ ասես չի անում այդ անասուններ, պատ է պատնգած, էլ բերեց, նոր համաձայնագիր, Էմիրատների հետ, Բահրեյնի հետ, Սուդանի հետ, Մորոկոյի հետ, այսօր էլ ասում եմ Մորոկոյի թագավորին հրավիրում եմ Իսրայել, պատմական այս գործարքը միասին ստորագրելու համար, չվերտներ սկսես Դուբայի եւ Իսրայելի միջև, ժողովուրդը տուն չի գնում, ասում ախպեր ջան, ուզում ասենց գլխի տայսենց քերես, մեջից ձնծաղիկներ դուզ գա, ուզում ամ ուր գնաս ղշերը իշտնեն թևերի տակ քեզ օդերի երկեն, օդա սենց քեզ ասեմ վաու, չգիտեմ Նետանյահուն, չգիտեմ ինչա, ախպեր ջան դու լեգիտիմ չես, ռադ եղար ստուց, 25 շաբաթ շարունակ, 6 ամիս շարունակ, էլ կորոնա հանեց, ասեց իրավունք չունեք փողոց դուզ գաք, առանց դիստանցիա պահելու, ցույց են արել սաղ իրարից 1.5 մետր հեռու պահած, ասեց վապշի արկելված է փողոց դուզ գաք ցույց անել, հելան ավտոներով, մի օքի նավտոյա քշում, կողքի նստածները, հետևի նստածները, ռուպրներով գոռում են, Նետանյահու հեռացի, մենք էս ենք ուզում, այն ենք ուզում, ընդ որում ստիպեցին այդ վերջին 6 ամիսների ընթացքում, եթե ոչ ավել, որպես ինքը կոալիցիոն կառավարություն կազմի, ընդդիմադիր ուժի հետ, Բենի Գանցի ղեկավարությամբ, причем Բենի Գանցն է պաշտպանության նախարարությունը ստանձնեց։ Ու իրանք միևնույնն է անդիմությանն են քննության ենթարկում, այս անգամ ասին ընդդիմությունը ո՞նց քեզ պահամարա։ 6 ամիս քո համար վիզ դնեմ, գնացիր հետո կոալիցիա կազմեցիր, չես կարող այդ անասունին դատի տաս։ Ես ինչ տեսակ ընդդիմություն ես դու։ Ու հիմա մի հատ աչակողմյան ծայրահեղականի են հանել, որը ամբողջովին վերաբնակեցված տարածքների ժողովուրդների իրավունքների ներկայացնողն է, ու սրան են հանել երկուսի դեմ։ Այդ մենք պետքա կառավարենք այդ խաղը, այդ մենք պետքա դուրս գանք Բրիտանիա, Ռուսաստանը, մյուսնա, պետք է ասենք ախպեր, այդ սա խաղը ջոգում ենք, մեր ուզածը էսա։ Կոկոլ չեմ ուզում, Արմեն Սարգսյան չեմ ուզում, առհասարակ թքած ունեմ թե դու ես ուզում, թքած ունեմ քո տրոյական ձիերի վրա, թքած ունեմ քո Սորոսի ծռերի վրա, քո Սորոսսկի կանտորայի վրա, քո ԼԳԲՏ-ի վրա։ Ես իմ եկեղեցուն տերեմ, ես իմ բանակին տերեմ, այդ քո անասուն վաղոյի վրա թքած ունենք, չեք ուզում։ Թքած ունենք, մեր ուզածը ուրիշ բան է։ Ու հանդիպել ամբողջ այդ ցույցերի գործադիր այդ փրկության կոմիտեն շարունակաբար ամեն շաբաթ հանդիպել բոլոր դեսպանների հետ ու ասել որտե բռնցրել եմ դու այդ հայվանների հետ հանդիպել եք մամազա պապազա ձեր տիրոջ մերը դուք պետք է ասեք որ դուք եք լեգիտիմ իշխանությունը ու դուք պետք է հանդիպեք գնում են Նետանյահուն հանդիպելու Պենտագոնում հերթական ՊՆԺՊ-ի հետ Տրամպի որ Պենտագոնը չէր ընդունում հաջորդ օրը կամ նույն օրը Բենի Գանցն էր թռնում Հանդիպում էր դեմոկրատների հետ, հանդիպում էր նույն մարդու հետ, նույն ՊՆԺՊ-ի հետ, որտեղ ինքը ընդեղ ընդդիմություն է, որտեղ ինքը ընդեղ ընդդիմություն է, ուր գնում էր դու դավաճան ես, դու ես, ուր գնում էր, ուր մտնում է ինքը պետք է լսի, ինքը դավաճան է, ոչ միտեղ ինքը ընդունված չի, ու հարցը տենց էր դրել Իսրայելի ժողովուրդը, դու լեգիտիմ չես, հելարստուց, լեգիտիմ չես, Այդ գործարքը, որ դու սարքում ես, լեգիտիմ չի, դու լեգիտիմ չես, դու կոռումպիրованный до костей, всё, հելարստուց։ Ասում արկելվածը մեքենաներով ցույց բանը, մեքենայի մեջ մի օքուց ավել մարդ չպետք լինի։ Մի օքի է մեքենան քշում, ռուպորներ բանը զապիս արած ինչ որ պետք է, բարձր միկրոֆոնով միացրած, Իսրայելի դրոշնի ավտոյի վրա խփած։ Ավտոներով ցույց։ Ու ամեն շաբաթ օր նույն մարշրուտով Սաղ քաղաքը պարալիզացված, ամենազբաղված ժամին, է որով բան անում, մենք ուզում ենք գործի գնանք, մենք ուզում ենք ոչ մի տեղը չես գնալու,
Որտեւ այն պատերազմը, որը Նետանյահուն ուզում է կազմակերպի Իրանի դեմ, ինքը մինչև հիմա Իսրայելի հասարակությանը չի կարողացել համոզի։ Բա որ մի հատ խփես անասուն, բա որ Իրանը քեզ խփեց։ Դու պատրաստ ես դրան։ Հելնում ցույց է տալի, ես պատրաստ եմ։ Հեսա այս վերջին իբր թե կորոնավիրուսի փաթեթով Ամերիկայի համաշխարհային իբրև թե օժանդակության Մեջի 3.3 միլիարդի օժանդակություն է նախատեսված Իսրայելի համար, ինչի որտեվ այդքան գումար, եթե պետբյուջեի պրոյեկտում, եթե դրեց Իսրայելի հասցեին, ասաղ Ամերիկան ասելուց բանասուն չէ սրա, այսքան փողուր ես դրանց ուղարկում, ցույց է տալիս այս փողը կա, այս ցույց է տալիս ես Լիբանանի իշխանությունների հետ գնում եմ, խոսում եմ, որպեսզի արևելյան միջերկրականում մենք կարողանանք ծովային տերիտորիաները վերջապես սահմանազատենք, ոչ մի բան չի ստացվում, որտեվ Հեզբոլլան չի թողնում, ասում է հեսա տեսեք, ասում է էլ գունավոր հեղափոխություն բերեցի Լիբանանի գլխին, էլ Բեյրութի նավահանգստում պայթյուն կազմակերպեցի, ես Հեզբոլլան չի գնում ու չի գնում, որտեվ Հեզբոլլան կլինի բանի Quds Brigade լինի բանում Իրաքում, Եմենի հութիները լինեն, ով ուզում է լինի Իրանի ամբողջ այս արբանյակային համակարգը ամբողջ աշխարհին կանգնում է ու ինչ է կոչվում իրանց շարժումը ռեզիստանս դիմադրություն ես դիմադրում եմ քո ծրագրին որտեվ քո ծրագիրը մաքսիմալ ընդունելի չի իմ ժողովրդի համար չի կարա բան լինի որ ընդունելի է թե Հայաստանի թե Թուրքիայի ժողովրդի համար Ադրբեջան չեմ ասում Ադրբեջան Թուրքիա իրանք վաղուց 2 տարի է ինչ կոկոլ եկել իշխանության ասում են մենք մի ազգ ենք երկու պետություն հենց որ ես Թուրքիա ասեմ դուք ֆիքսեք Ադրբեջան չի Թուրքիա այդ սաղ Թուրքիա չի կարա նույն բանը այսօրվա Թուրքիայի համար ընդունելի լինի ոնց որ հայերի համար չկա տենց բան չի կարա բռնապետ Էրդողանի համար ընդունելի լինի որևէ բան որը հայկական է միակ ընդունելի բանն է այդ արևելյան Հայաստանն է որը Թանսուչիլերի ասած գերեզմանոց է մնացած հայերի սաղս պետք է մեռնենք նոր այդ կլինի Էրդողանի համար ընդունելի Հայաստան ու Նիկոլը դրա կամակատարն է, կոկոլը, անաստունը, Արմեն Սարգսյանը այդ օպերացիաների կառավարիչն է, ու ինքը որ գնում է Հորդանաններ, եւ որ գնում է Էմիրատներ, ինքը հանդիպում է Էրդողանի շակալյոյի հետ, որպեսի համակարգի այդ հարաբերությունները, բրիտանական շակալյոյի հետ, որպեսի համակարգի այս ամեն ինչը, այս զուլումը, որ մեր գլխին է բերում, ու անընդհատ դուսագա, բայց ինչ չգիտե, բայց ինչ չի կարա, եթե չգիտես ու չես կարա, սահմանադրական դատարանի դեպքում չես կարա, Քոչարյանին ապօրինի դատավարելու դեպքում չես կարա, այսինչի դեպքում չես կարա ինչի դեպքում չես կարա մենք էլ տանք այդ մատաղ տանք հետ 5000 մեր տղամարդիկ ու մեր արցախցին իր հողից կտրվի ջրից կտրվի հել ռադդ քաշի նստելս դե չսամ չես կարա չգիտեմ էսյան է ռադդ քաշի արա հրաժարական տուրի չի հրապարակ ասա որ իսկականից չես կարա բայց լավ է կարում ես այն ինչ որ դու եկել ես անելու որ ընդունելի լինի համ Թուրքիայի համ մեր համար դու այդ ես անում ու դու անում ես Էրդողանի հետ այնպես չի որ դու այն մյուս ուժերի հետ ես ունես չի որ Իսրայելում այն մյուս ուժերի հետ ես ու կոնկրետ այդ բրիտանական ծրագիրը բերե փաթաթել ես մեր վզին ապացուցելով որ есть слабое звено это не так եթե մենք 44 օր համ քո դեմ համ թուրք անասունի դեմ կարացանք պահենք մեր հողը ու հոլելի կպահենք ու մենք կարում ենք բեկում մցնենք այդ ժամանակ դուք ընդհատեցիք այդ ժամանակ այդ ուխտադրուժ անասունը գնացել ու ստորագրել ու հիմա էլ դու ամեն ձև իրան պահում ես աթոռին դու ես իրան աթոռին պահողը եթե դու կամ են անասուն Մարուքյանը կամ թեկուզ բկր այդքան պիժվայցե հելեք ու հրաժարվեք ինքը մենակ պետք է մնա իր 80 մանր կչխակավոր խոշոր եղջերավորների հետ քանի դուք իրանց այդ նույն սենյակներում նստած եք դուք սաղը դավաճան եք հավասարազոր քանի դու հաստատում ես դու պահանջում ես կոկոլի հրաժարական դրա հաջորդ օրը հաստատում ես Վաղարշակ Հարությունյանի նշանակումը որպես նոր պաշտպանության նախարար այն դեպքում որ Վաղարշակը պատերազմի ողջ ընթացքում եղել է կոկոլի ռազմական գծերով խորհրդականը ուզում ես ասես այդ սաղ պատերազմի վաղ դու վաղոն իրար այդ ոչ մի ջամա չայ խմած չկա կարա այդ կոֆե խմած չկա չի չայ English breakfast հա հիմա ես ուզում եմ հա ու որ վաղը որ պետք է այս անասունները յանամ թե իջմիածինը վրա երթի ենթարկեն ինչի չես գնալու դե կանգնես իջմիածնում հնարա Էտո չես կարա չես կարում բախում ես վարակվես հիվանդանաս Ეხս Չինաստանի դեսպանին քեզից 4 կիլոմետր հեռու էր նստեցրել Հակի այդ մասկիկը բանը մի հատ բրոնեժիլետ sense մի հատ կապսուլայի մեջ մտի չասեմ ինչի տեսքով Անդոնի տեսքով հա գնա հերվիզ մի հատ էս դրոշակ բայ պուջիկի տակ այտենց կանգնի ժողովրդին ասա ես ձեր հետ եմ չէ sorry sense չէ sense ոնց որ թագուհին այտենց մաշնից այտենց մախացանում ձեռով այտենց նստի sense արա I sense I'm with you wholeheartedly
Me, Armen Sarkisian, the President of the Republic of Armenia, is wholeheartedly with you, oh, the great Armenian people. And this is Bani Rarakyank. Ջայլությունը դիշի, իշ չես գնում, բախ ես լսում այդ վաղտերը, որ եկեղեցում պատարագա, ու գիտես բախ approves of your message, բախին է դուրա գալի, որ դու Էջմիածինը չես պաշտպանում, դու բախ լսած ու Էջմիածին չպաշտպանող մարդ ես, ասել եմ քեզ, առաջինը որ դրախտի դարպասներից թքելու երեսիդ այն հուշկության, որ դու գնես դժոխ, կետ բախն ալնելու, գալու է Սուրբ Պետրոսին ասի կյանքը լմատ աշկաշի, Արայանն ասում ես դու ես իմ մուզիկայի տակ առաջին քրիստոնյա ազգին ծախը, թքեմ երեսիդ, մտ դրախտային թու գորը սարև, հա? Մտ ես սառության օվկիանոսի չափով, այսինքն ընկնես ուղիղ դժոխքի գիրկը, այս զամարոժնի at մարոզակ, հələ մի դրան նայի, նստել է իր արևին զկուլիսիա, էլի Մարիան այդ խաղացնող ձյաձե, դու տեսել ես, որ դու պսիխոմատորիկա տեղում չի արեմ, ռոժդ մատեր այդ բան, մի հատ նայի վիճակը, բախ եմ լսում, Համ Իսրայելի ժողովուրդը, որ օրինակ եմ բերում, համ Թուրքիայի ժողովուրդը, որ օրինակ եմ բերում, էլ չասեմ արաբական աշխարհը, որ ամբողջովին ու Սիրիայի ժողովուրդը, որ Բաշար al-Ասադի հետ է, իրանք հստակ հասկանում են այս ծրագրի ականջները որտեղից են աճում, ինչպիսի բովանդակությամբ եւ ֆինանսավորմամբ աշխատող համակարգ է։ Իրանք հստակ հասկանում են որտեղ է իրենց ազգային պետական շահը եւ ամեն անգամ իրանց իշխանություններն են, որ իրանց մոտ քննություն են հանձնում, թե իրանք կարող են այդ շահը պահպանեն, թե չէ։ Ու համ Էրդողանի բանն է բուրդ, համ Նետանյահուի բանն է բուրդ։ Ու вообще այս Տրամպի այս պրեզերվատիվնի վիճակը, որ այս աշխարհին բերես, գանդոն վիճակը, որ աշխարհում ինքը ստեղծել է, իր աննասուն պոպուլիզմով, իր Բոլսոնարոյով, իրեն չգիտեմ ո՞ն դրանից առաջ են գունավոր հեղափոխությունների անասունություններով։ Այդ ամեն ինչին կա դիմադրություն, կա Չինաստան, կա Իրան, Ռուսաստանի Դաշնություն, Բրազիլիայի հասարակության մեծամասնություն, կա Հնդկաստան, որոնք բոլորը դեմ են նման մանիպուլյացիաների, որտեվ թագու օրերը հաշված է։ Ինքը իրավունք չունի գոյություն ունենա, ինքը իրավունք չունի հանուն իրա BP-ի, վերցնի այս երկրից այսքանը տա սրան, էներանը տա նրան, որտեվ Գազայում էլ է այդ խնդիրը։ Պաղեստինի Գազայի հատվածին բաժին անկել միջերկրական ծովում գազահանքերի հսկայական մի մաս։ Տադու փողը Անգլիայում պրծնում է։ Մի հատ արագի մեջ կարակ այդ պաղեստինցիների հարցը լուծեք, այս տրուբենք հաշենք պրծնենք։ Մի հատ կարակ արագի մեջ այդ կիպրացիների չգիտեմ ով ինչ անում։ Թուրքն է ուզում իրանց սպանի ընդ Իսրայելն է ուզում պաղեստինցիների մի բան արեք արագ, չեմ մեռնելու մինչև այդ տրուբենք չբերի ինձ էսի միշտ չհասցնի։ Ու աշխարհը դիմադրում է։ Իսկ մենք ես ասում եմ, այդ աշխարհից ինչով ենք մենք պակաս։ Այդ ինչ ունեն այդ իսրայելցիները կամ արաբները կամ թուրքերը, որ չունենք մենք եւ պարսիկները, իրանցիները, որոնք այս կորոնավիրուսի մաքսիմալ ճնշումների քաղաքականության պայմաններում մի վայրկյան չկորցրեցին իրենց արժանապատվությունը, իրենց ազգային ինքնանկարագիրը։ Իրենք շատ ավելի մեծ ճնշումների տակ են։ Իրենք հսկայական ճնշումների տակ են։ Դուք չեք պատկերացնում կյանքը այնտեղ։ Այնպես որ մենք բոլոր գիտակիցներս 6 ամիս չէ, 16 ամիս պահանջվի, ամեն օր հրապարակներում կրակ եւ այլն, իսկ մնացած սփյուռքահայ կառույցներին, հատկապես դաշնակցությունը մյուսները, մեր բոլոր ցուցարարներին մենք պարտավոր ենք դրամական միջոցներ հատկացնել բողոքի ցույցերը կազմակերպելիս, որովհետեւ սորոսական ֆինանսավորմամբ, թուրքական ֆինանսավորմամբ, սուտ, կեղծ, հեղափոխություն կոչված տրոյական ձիերից այսենց հոգնած ենք։ Հայկական կապիտալը իշա հայոց պետականության, հայոց սորոսներ։ Մենք պետք է ստեղծենք հայամետ հկներ տարբեր երկրներում, նույնիսկ այս վիժվածքի հող հանձնելու պրոցեսին զուգահեռ։ Չի լինելու եվրոպական մայրաքաղաք, որտեղ հանդիպելու են ինչ-ինչ շահեր ներկայացնող կառույցներ, մարմիններ, որոնք նստելու են ու իրականացնեն Անդրկովկասի քարտեզը իրանց ուզելով բաժանելու քաղաքականություն, առանց մեր շահերը հաշվի առնելու։ Մենք դրան հակառակող հկայական ուղեղային կենտրոններ, ուժային կենտրոններ, իմ համար ուղեղային կենտրոնը, ուժային կենտրոնը, համակարգեր պետք է ստեղծենք։ Ու թող այդտեղ գրզոնոլոֆիկը հելեն ասե ես փող եմ տվել, մի հատ սենց բան եմ ստեղծել, բան մի ստեղծի արա, ոչ թե ֆեյքերի ինդուստրիա ստեղծի, աննասունի հայվան։ Գամ քեզ ինստրուկտաժ անեմ, ոնց պետական հայրենիք կառույցներ ստեղծես, նույն Լոնդոնում, նույն Բրյուսելում, նույն Բեռլինում, Վիեննայում, Բուդապեշտում, Պրահայում եւ Մոսկվայում։
Սա պետք է լինի համակարգված աշխատանք։ Հայը ժամանակ չունի ասելու ես հոգնել եմ։ Չկա այտենց բարձ, որտեղ մենք կարանք մեր գլուխը դնենք։ Եթե մեր դեմ մեր երկրում գործում է թուրքական խունտա։ Մենք ամեն տեղ բոլոր երկրներում պետք է ասենք Մակրոն ջան ռիսկով ասա որ դրա տիրոջ մայրիկը, որ էդի հայերին դավաճանել է, Մակրոն ջան հայկական համայնքի հետ հանդիպելուց այդ աննասուններին մի հատ ասա դուք ես չեք ես հայվանին բերե ընտրել եք։ Հա Իտալիայի ղեկավարություններ, համայնքապետներ, Միլանոյի հայկական եկեղեցում այդ աննասունին ծափ տվող եզի հայվաններին մի հատ կանչեք ու ասեք արա դուք եզ չեք արա որ այդ աննասունին պատժկա եք տվել եւ այլն այո տենց հականերա պետք ու պետքա ստեղծել անհապաղ ու չմտածել որ վայ հոգնեցինք Վիզիտիլի 1.5 ամիս ցույց են կարել հոգնել ենք դրանից առաջ էլ ակցիաներ դրանից առաջ պետք էր ազգային համազգային ամբողջական հանրահավաքներ Հիմա էլ իրան կարան պատերազմ հրահրեն Սեպտեմբերի 27-ից առաջ էլ Տավուշյան դեպքերից առաջ էլ Կոկոլի անասուն իշխանությունը բիպի տրուբեկը մազից էին կախված Տադի պտի չքնի Տադի բարձը տադու գլխիտակից պտի հանենք Տադի շունը չպտի քնի Այդ մի մնացած շունը Ու տադու փեսնել աղջիկներ տղեներ թորներ թորան կնիկներ չպտի քնեն Իրանց տրուբեկը վտանգի տակ են Ոչ թե տրուբեն են խփելու Ցել Պաշարները ոնց որ Իրանն է Սաուդական Արաբիայում վնասում ու սաուդցիքին ասում դուք ես չեք կարող դու հայվան չես ինչ ես անում բան նույնը մենք պետք է անենք Կարևոր չի ինչ միջոցներով Բուսուլման եղբայրներ են այդ աննասունները ստեղծել Լվիկ ու գրզո գնացեք ու ստեղծեք քրիստոնյա եղբայրներ Այդ նույն մերձավոր արևելքում Ինչի պետք է քրիստոնյայի գլուխը ջարդվի Հելնում գնում եք միսիա Նավթի բոշկե կտենց ուդիները որ կան որ սիրում են հայկական եկեղեցում պատարակ տալ 10,000 հոգի աննասունները Իպեջ ախպեր ջան հայկական եկեղեցում եթե ուզում ես պատարակ տաս ուզում ես մի հատ եկեղեցի ես քեզ կնվիրեմ գնային նավթի պաշարը պայթեցրու Պայթեցրի 10 հատ եկեղեցի եմ տալու Չպայթեցրի ռադեղար ստուծար ինչ պատարակ Սա ռադիկալ բաներ չի Իմ բոլոր նշածները սա անգլիական ռազմավարությունն է Նույն ձևով պետք է իրանց պատասխանես, երբ որ նույն ձևի հետները խոսում ես, իրանք բան են ելնում, ընդ որում ես ես ասեմ, թե թուրքական փորձագիտական համայնքում, թե իրանական փորձագիտական համայնքում, իրանք չեն ուզում, որ պանթուրանական ճանապարհը կառուցվի առանց Հայաստանի գործոն։ Ես երեք իրանական վերլուծական եմ կարդացել, որ իրանք դաժե չեն ուզում ռուսները Նախիջևանում իշխեն։ Ասում եք թող հայերը ելնեն։ Մենք ուզում ենք, որ Հայաստանը կառավարի այդ ճանապարհները եւ այլն, եւ որտեւ հայկական հայ ազգի չեզոքությունը իրապես մեր բալանսավորող ուժը, մենք ամենահավասարակշռող ուժն ենք իսլամի եւ քրիստոնեության, արևելքի եւ արևմուտքի, հա, եւ հետո հյուսիս եւ հարավ վեկտորի միջև նաեւ եւ արևելք արևմուտքի։ Մենք մեր միսիան պետք է իրականացնենք, աղբեր ջան, այնպես բալանսավորենք, ոչ մեկը ոչ մեկի քթին մի բանով չկպնի։ Ոչ մի միջուկային չլսեմ, ոչ մի զիջուկային չլսեմ, շիճուկային չլսեմ, ոչ սաղը իրար հետ ապրեք в дружбе, okay? Ու այդ մենք կարանք անենք, ու մենք այդ պարտավոր ենք իրականացնելու։ Ու մենք շատ հզոր ազգ ենք, ու մենք դա պետք է անենք։ Եկել է ինչ-որ տես սատանի կծած անինքնասեր աննասուն, իր հեռատու կնգանով հանդերձ, մի հեռատու էլ արմերի կնիկն է։ Ինչի՞ սսկված նստել աղջի առաջին տիկին։ Այդ խաղի մեջ են մտնում, որ այդ գեղցի անասունը Մաչալկեն մեյդան ընկներ Հայաստան ներկայացներ։ Դու գիտեր որ դու էր առաջին տիկինը։ Հնարա, թե դու զբաղված ես Լոնդոնի տունը դեկորացիա անելով, այն մեբելով, որը պատրաստում է նույն անձը, որը պատրաստում է ու վերանորոգում է տադու պալատի մեբելը, որովհետև այդ քո կյանքի կրեսչենդոն է, այդ է քո կյանքի իմաստը։ Բա ու հայկական տարած չես հագնելու։ Հելնես ասես մեռնեմ սասնաս տարերի ուժին ու զորությանը։ Կամ էլ մշոդաշտին երկու գետ, մարալիկ ու մեղրագետ, ես թակավորական չի, ինչում աննասուն, ավելի թակավորականը կտու տադու շները, պատրաստ եք տադու շների կակը հավակեք դարի մի ասա, բայց քո երկրի գլխին չկաս դու այ կնիկ, ստվերերում նստել ես, մի մարյոնետ կա խաղացողել էտ անասուննը, ձուք սաղը ձեր կնանիքով հանդերձ, պատասխանատու եք, բոլոր կորսված կյանքերի, Անհայտ կորածների, գերեվարվածների ու вообще մեր երկիրը սառասնյակի, զառազնյակի LGBT-ի աղանդավորականների կանտորը սարկածների այս գործառույթի համար սաղը պատասխանատու եք։ Լիսիստրատի չես կարծացել Նունե Սարգսյան, որ մարդը պետք է բանի տեղ չդնես մինչև երկիրը իր գայդին չպահի։ Չգիտես ինչ բան է Լիսիստրատի։
Հա? Խոսում ես բարձր քաղաքակրթություն, իմ թռնիկը գիրք է գրել, գնում եմ գրքի բացում շնորհանդես բան, իա դրա համար է Հայաստան։ Թորնիկին գիրք գրելուց առաջ կարա սնենց անես, որ այդ երկիրը որտեղ քո թորնիկի գիրքը տպագրվում է, հող չի կորցնի։ Հա? Մարդը թելեալ եմ աշխարհին ասում է չեմ կարողանում կառավարեմ ես վիճակի դիկտատորը ես իր վրա չեմ կարում ես ասում հրաժարական դու չի տալի։ Ես յան ասում հրաժարական դու չի տալիս։ Մամուլից իմացա որ հանձնել է ստուագրե վայ արդես մարդը դու տունես թողում արա դրան դեմը շոր չունես ասես լմա տնգիստը քնի շուն հայվան դու հայ ես դու հայոց աշխարհի առաջին տիկին ես արա Են մեկը ոտերն է բացել, դու բերանը տես իզալանդ հակցրին վերնգե, ու կեզ տվում է խաբար չենք, սաղից ըտ խաբար ենք կյանք, սաղից ըտ կուրսի ենք։ Կամ ասում ես տղա ջան, մատը դրաժարականըտ գրի գնանք, ու ձեզ համաձայնվես, որ այդ մի միլիարդ թե 2 միլիարդ թե ինչ է, տես կցելու եք տադու դեմը տես նորմալ ապրենք, նորմալ մարդ որպես էլի, որտև դուք տը մարդ եք հիմա։ Իմի ոզ դու ապրես որպես տը մարդ, բայց մի 2 միլիարդ ունենաս, բայց ապրես մի քիչ ավելի քիչ գումարով, բայց մարդ լինես։ Որ հետո չասեք էլի տենց քրիստոնյա ընկեսյանեյան, քրիստոնյա եթե ես, ուրեմն դու պետք է հրաժարվես տատու տված գումարներից, Թուրքի հետ գործարքներից, ոսկու հանքերում ձեր փայաբաժիններից ու ծառայեցնես հայրենիքին, դե չես կարա, հելար, եղավ աղջի, դու էլ վաղոյ կնիկնել, Դավիթոնյանի կնիկնել, Արադ Միրզյանի կնիկնել, այս շիզիկ աննասունի մաչալկա կնիկնել, սաղը դատվել կարա Սրանք սաղ Ելենա Չաուշեսկու են, սուսիկ պուսիկ նստել են մեր մարդերը ոչ մոտ չի նայում, մենք արդյոք չենք ասնում են, ինչ չգիտե, լիսիստրատի կարդացեք, որ իմանակ ոնց իմանակ, ինչ ես տուն թողում էտ անասունին, հողավաճարի հետ քնում մնում, կարա դուք անասուն չեք, Այդ աստիճանը բրիտանական պեչացի սատանայական անինքնասիրությունը ու դրա դեմ, երբ որ կատարվում է արժանապատվության երթ ու աստվածային արժանապատվության երթ, ոչ մեկը չասի, որ աստվածատուր արժանապատվությունը հոգնել է, չի կարում սատանի անինքնասիրության դեմ, որտեղ պադոշա, զատո առաքելությունը քո մեջ է դրված, պադոշը առաքելություն չունի, Ինքը ամեն ինչ դժող կա տանում դեպի, մենք մի քիչ պետք է արագացնենք այդ գործընթացը։ Անասունը չպետք է հունվարի 11-ին Մոսկվայում հայտնվի։ Ինքը չպետք է գնա բանակցությունների։ Անասունի խոսքերը ոչ մեկը չպետք է քննարկի, իրանք չկան։ Սաղ կապիտուլյանտները իրանք հաշիվ չեն։ Եթե պնան գրում է ցուցահանդես չգիտեմ ինչ, հարգելի հրապարակում ցուցանողներ։ Տեղում ցուցահանդես մեր զոհերի, մեր տղաների դեմքերով, ռազմաճակատում մեր բոլոր կորուստները, սենց նկարներ դրեք, ասեք հրավիրում ենք վաղո, արի գիտակրթական, ուսումնական ցուցահանդեսի, անինայի։ Տիպը Արցախում լվացք է փրվել, իշմիկ Աննա Նաղդալյանը, վայ Ստեփանակերտս էլի լվացքները հետ են եկել, ոչինչ որ Արցախի 75%-ը չկա։ Իրանք լվացք են տեսել, կյանքը շարունակվում է как ни в чем не бывало, բուվալ, դե շուկակ, բուվալ անինքնասերներ, հեսես արժանապատվության ֆայլերը բացեն, սաղ, սիրում պրամդենները տենակ, հայկական գորգերի ուզորների պես, որը մենք չենք պատրաստվում համարենք, որ թրկական գորգերի ուզորներ են, նրանք հայկական են ձեր տիրուշ մայրիկը, իրաց մեջ խորուրդ կա, որ մեկի լինքը դնեմ, ենքան բան ասեցի, չգիտեմ ինչի լինքը պտի դնեմ, պադիլիցը չեմ երեխեք, Կա ձայնագրություն մեդիապորտ, հլը մի ռոպ է։ Չեմ կարա, այս նույն թաբլետիս մեջ է, ինչ որ տիլիգրամը տոյիս, չեմ կարա հիմա ստեղով պլեյ անեմ։ Ֆլագմանսկի, ես ինչ է։ Сегодня впервые флагманский перевозчик Турции Turkish Airlines использует воздушное пространство Армении для авиаперелета между Баку и Стамбулом. Լսեցիք? Արմեն Սարգսյանի կնիկ լսար? Կայֆ է ստանում սրանից։ Հայկական օդային տարածքով անցել է։ Մենք հող ենք հլը հանձնում։ Ցեղասպանություն չեն ճանաչում։ Սահմանները բացված չի, մեզ բանի տեղ դնող չկա,
ու իմ ցույց անող ժողովուրդը ասում է ես հոգնել եմ։ Մենք իրավունք չունենք հոգնելու, մեր օդային տարածքով ոչ մեկ չի թռնելու։ Ժողովուրդ ջան, եթե ասում են Մեդիապորտը Տելեգրամում դրել է նյութ, որտեղ կա ձայնագրություն, որ Շուշին Նիկոլը հանձնել է, նշանակում է դուք կարող եք հիմա Տելեգրամը բացել ու դնել ձայնագրությունը, օքեյ։ Ես սպասեք, ես տեսնեմ, եթե լրահոսում կա նման բան։ Կամ հլը տեսնեմ, կարող եք ինձ մի հատ բանով ուղարկել։ Anyway, խնդիրը դրված է, ձայնագրություն չկա, մենակ տեքստ է։ Okay, դե մի գրեք, լինքը դրեք, Մեդիապորտ մտեք եւ այլն եւ այլն։ Իմ խոսքը ուղղված էր ցույց անողներին։ Դուք բոլորին, ես գտնում եմ, որ ինձ եղել է, որ ասել են The recording is with Արայիկ Հարությունյան, լավ, կտեսնենք, հերթական, մի վարկյան, Շուշին հանձնվել է Նիկոլ Փաշինյանի ուղիղ հրամանով, կա այդ խոսակցության ձայնագրությունը 168 AM-ի հետ զրույցում Ռուսաստանը բնակ մեդիա մագնատ հայազգի լրագրող հրատարակիչ Արամ Աշոտի Գաբրիելյանովը հայտարարել է, որ Շուշին հանձնելու հրամանը տվել է անձամբ Փաշինյանը։ Շուշին հանձնվել է Փաշինյանի ուղիղ հրամանով եւ կա այդ խոսակցության ձայնագրությունը եւ հենց Փաշինյանին հերացնեն իշխանությունից Արայք Հարությունյանն անմիջապես կհրապարակի այն Ես ես երաշխավորում եմ, որ եթե Փաշինյանը մնա եւս 2 ամիս, երկիրը կընկնի կոլապսի մեջ, Հայաստանը կբաժանվի մասերի։ Ես հիմա Ղարաբաղի համար նույնիսկ այնքան մտահոգ չեմ, որքան այս չի բաժանվի մասերի, Հայաստանը կհանձնվի Թուրքիային։ Ու Արայիկ Հարությունյան, Դավաճան, եթե դու ունես ձայնագրություն, դու հենց հիմա դա պետք է հրապարակես, այլ ոչ թե ասես հենց Փաշինյանին հանեք, ես զապիսի կնոպկեն կսխմեմ։ Այդ ինչ ես վախենում հիմա զապիսի կնոպկեն սխմելուց։ Հա? Բոլորը Արայիկ Հարությունյանին գրեք հենց հիմա դիր, հա, եկեք օգնենք Արայիկ Հարությունյանին հրապարակելու ձայնագրությունը։ Յա, քեզ պաշտոնի պահենք, որ են անասունին պաշտոնից հանենք, հո դու կաննա, դու բիզնեսմեն չես, սար այ անասուն։ Դու մարդ ես սպանել, դու հող ես հանձնել, այ ես։ Վանեցյանը եսին որ վաղթվանից գիտեր, որ կոկոլը հանձնելու է, բայց մինչև չի ասում դրա համար ինքը իր հրաժարականի նամակում գրել է կանգ առ Նիկոլ, ու սենց 2 տարի է չեմ պատասխանի այդ հարցին, չեմ պատասխանի այդ հարցին։ Հիմի Արայիկը, ես ինչ զապիս ունեմ, but I will not play it։ Հետո Տոնոյանը, բաներ կան, որ հետո կասեմ, ինչ, ով եք դուք, որ հետո ասեք, սաղը տեկեք նստեք ռազմական տրիբունալ, սաղը տիրար վրա ինչ կամպրամատ ունեք, աղբեր ջան, հանեք դրեք լսենք, ցույցերին հետ պետք է պահանջենք, ես դուք ով եք մեր վրա պայմաններ դնես, այ պարտվող, ժեկի պետ, դու ով ես մեր վրա պայման դնես, թե դու երբ ես ձայնագրությունը ներկայացնելու, ես ինչ տազա քֆուրա, այ քեզ բան, Չեմ հասկանում էլ, ես ես ամեն ինչ ես մուկն ու կատուի, մենք իրավունք չունենք։ Մենք իրավունք չունենք, Արցախի ժողովուրդ, գնացեք ցույց արեք Արայիկ Հարությունյանի մոտ, պահանջեք, որ ինքը ձայնագրությունը հենց հիմա տա։ Հենց հիմա ձայնագրությունը հենց այսօր։ Այս անասունը հունվարի 11-ին գնալու այդ հայտարարության շուրջ ինչ-որ բանակցություն վարի Ալիևի հետ։ Ով է կոկոլից վախում, Ղարաբաղում կոկոլից վախեցող կա, հանձնը բրծել է արդեն, ինչից եք վախենում, ինչից ես վախենում, Արայիկ, ինքը չի վախենում, ինքը ասում է խոստացեք ես նախագահ մնամ, ես է զապիսը կթողեմ լսեք, էդ է ասում էդ անասունը, Կապիտուլյան դավաճանները չեն կարող նախապայմաններ դնել,
террористами не ведутся переговоров, իրանք ահաբեկիչներ են, իրանք իրավունք չունեն մեզ նախապայմաններ դնել, ոչ ինքը, ոչ Կոկոլը, ոչ Արմեն Սարգսյանը, ոչ ԼՀԿ-ի Էդուլիկը, ոչ Վաղարշակը Հարությունյան, ոչ ԿԳՄՍ դեբիլ հայվանանոցը, ոչ ոք, իրանք բոլորը բրիտանական ծրագրով իրանց պահում են նենց, ոնց որ ոչի բան չի եղել, կարծես թե իրանք իշխանություն են ու ինչ-որ բան են ներկայացնում, ցույցեր, սպոնտան ցույցեր պահանջելով բոլոր բացահայտումները հենց հիմա հրապարակվեն։ Տեքստը գրվեց արդեն, երեխեք, տեքստը ես է կարամ գրեմ, հորս արևը մի րոպե։ Copy, հենց հիմա դնեմ։ Ես ես գորացող աղջկա լայվի տակ, sorry։ Ես գորացող աղջկա տակ, ահա, Շուշին հանձնվել է Նիկոլ, հեսա գրեցի, սաղդ կարդացեք։ Իրանք իրավունք չունեն նախապայմաններ դնել, բոլոր ցուցարարները, բոլոր ուժերը, որ մենք ցույց ենք անում։ Ես այսօր տեսա նաև Հոյդայի Յակոբ Տեր-Խաչատուրյանի ելույթը, որտեղ ինքը անվանեց Կոկոլի այսպես կոչված հրավերքը արտահերթի, անվանեց մանիպուլյացիա, ու որ Դավաճանի հետ ոչ մեկ բանակցության չի գնալու։ Իմացեք, Սուվորովի դևիզն է եղել ցարական բանակի համար, որ Թուրքի հետ բանակցություն չենք վարում, որը հետո դարձել է ամբողջ Ռուսաստանի թե խորհրդային տարիներին, թե հիմա դևիզը, ահաբեկիչների հետ բանակցություններ չեն վարում։ Ահաբեկիչը իրավունք չունի ձեզ դնի նախապայմաններ։ Դուք նույնիսկ կտեսնեք այն խմած կտցրած Ելցինի ժամանակ, երբ որ մի հատ չեչենների ղեկավար, ազգանը չեմ հիշում, չեչենների ղեկավար Բայևիկ, որը եսի ինչքան հող էր վերցրել, լրիվ իրանց կոնտրոլի տակ էր Էսկոմենկոմ, եկել էր Մոսկվա իբր թե պիրիգավորների, ու Ելցինը նստած էր սեղանի գլխին, նա էլ պահանջում էր, որ ինքն էլ սեղանի այն մյուս գլխին գնա նստի։ Պահանջում էր, ուզում էր, որ Ելցինը վեր կենա, իր հետ ձեռք սեղմի։ Ելցինը հրաժարվեց տեղից վեր կենա ու հրաժարվեց իր հետ ձեռք սեղմի։ Ու ասաց կնստես դեմս, սեղան են միանում, ես էստե, տնամ ինչ ես ասում։ Ու երբ որ ինքը հասկացել էր ինքը ինչպիսի սխալներ ա գործել, ինքը բերեց Պուտինին իշխանության, որը այդ գծի ջատագովն է։ Դուդաևը չէր, չէ, մի հատ ուրիշ էր, Դուդաևը չէր, Դուդաևին ես հիշում եմ։ Դուդաևը Բիրիզովսկու հետ էր խաղեր տալիս, ես ուրիշ ինցիդենտ է։ Մեր միակ լեգիտիմ իշխանությունը փրկության չէ, Նիմասխադով ուրիշ էր, փրկության կոմիտեներ, կոմիտենա, հիմա դրանով մի բան արեք, թե Մասխադովներ, Մորուքով, այդ ախմախը դրանց տեսքն եմ հիշում։ Լավ, հետո կնայեմ։ Нет, не Դուդաև։ Սրանք որևէ բան որ խոսում են, դուք ոչ տարածեք, դուք ոչ խոսացեք, հիմա սաղ չեչենների անունները դնելու եք, երեխեք, մի դրեք, չէ, փափախով չէր, Բայևիկ էր, կոնկրետ Բայևիկ էր, ուրիշ էր ազգանը, Դուդաևը չէր, մյուսը չէր, կարող է Յանձերբիևներ, չգիտեմ, կարող է, այդ հավեսել կլիպ է, հեսա նայեմ Յանձերբիևներ կարծեմ, հա, Յանձերբիևներ, ճիշտ է, 100% Яндарбиевներ, իրանց հետ ոչ не рукопожатные они все. Яндарбиевներ, երեխեք, Яндарбиев, все, установили, все. Նույն ձևի ոչ Կոկոլ, ոչ Արայիկ Հարությունյան Արցախի, որևէ Թավշյա նախարար, որևէ Արմեն Սարգսյան, որևէ իրանց էմիսար, որևէ Վաղարշակ Հարությունյան, որևէ Օնիկ Գասպարյան, որևէ ԱԾ-ի պետ, որևէ ոստիկանապետ, իրենց հետ խոսելու ոչինչ չունենք, իրենց տված ինչ-որ նախապայմաններ տարածելու չունենք, որտև իրանք սաղ ոչ լեգիտիմ են, իրանք քանի ես իշխանության մաս են, իրանք թուրքական խունտա են, միայն ամբողջական հրաժարականից և ելնելուց հետո այդ շարքերից իրենք կարող են մեր հետ նստել ինչ-որ բան խոսել, մինչև այդ չկան,
Ցանկացած պետական համակարգի աշխատող, որը գործադուլի չի մասնակցում, դուրս չի գալիս, ինքն էլ է խունտայի մաս, ուզում ես ԱԳՆ եղի, ուզում ես ՊՆ եղի, ուզում ես դուր բացող եղի, ուզում ես հավաքարար ու չգիտեմ ինչ։ Եթե քո խունտայի հետ համագործակցող նախարարը ասում է, որ դու չպետքա գործադուլ անես, դու չպետքա ցույցի գնաս, դու գործում ես ընդդեմ հայրենիքիդ, որովհետև հիմա հայրենիքը վտանգի մեջ է։ Դու ներկայացնում ես N արտգործ նախարարին, N ՊՆ-ին, ով հանձնել է հողերը ու շարունակում է հանձնել հողերը։ Սա ոչ թե քաղաքացիական ակցիա է, որտեղ դուք եթե մասնակցեք այդ ցույցատալի ձեր ինչ-որ քաղաքական կողմնորոշում, այլ այստեղ հանուն ազգային փրկության օրակարգ է, որտեղ դուք կամ մասնակցում եք երկրի փրկությանը, կամ մասնակցում եք երկրի վաճառքին, չմասնակցելով դուք հողատու եք, в общем։ Որտեվ լսել եմ, որ ինչ-որ այդպես ցույցերի չմասնակցեք, դուք չգիտեմ արտգործ նախարարություն, դուք դիվանագետ կաք ու դիվանագետները, դուք ձեր վիճակը տեսել եք։ Դուք այսքանից հետո ձեզ դիվանագետ եք համարում կամ դեսպան եք համարում, կամ ԱԳՆ-ի շենք մտնել դուրս գալուց դուք ինչ-որ ՀՀ եք ներկայացնում։ Այսքան տարի եղել է Մակրոնը մեր երկրի որևէ ղեկավարի մասին այս խոսա, սենց խոսա, դուք տեսնում եք ինչ բաց քարտերով են խոսում։ Վրաստանի վարչապետը, Պուտինը, Զախարովան, Շոյգուն, քանի անուններ տան։ Դուք ձևացնում եք, որ ինչ-որ տես նորմալ բնականոն կյանքը Հայաստանում, դուք էլ այդ բնականոն կյանքի պայմաններից ելնելով որոշում եք միանալ կամ չմիանալ, ձեր որոշմանն եք մնացել։ Դուք որոշելու տեղ ունեք, դուք 27 տարի որոշեցիք, ու մենք զրկվեցինք մայր հողից ու շարունակում ենք զրկվել։ Հավայի բազարներ մի անեք, տիպը վայ շեֆս չեք թողում, վայ շեֆս մի քիչ սենց է, մի քիչ հելեք։ Ու հրաժարական մի տվեք, գործադուլ։ Գործադուլ, это все байки, երբ որ ձեզ ասում են, իբր օй դու դիվանագետ ես, մի մասնակցի, это байки։ Դուք հող հանձնողին եք ներկայացնում, գնում եք հող հանձնելու process-ը շարունակեք, յանում երկիր է մնացել, մի հատ է ձևացնում եք, դուք աշխատանք ունեք կատարելու։ Պետք է սփյուռքը մոբիլիզացվի, ուղղակի գումարներ ուղարկվեն, ցույցերին, ցուցարարներին, ցույցերը կազմակերպողներին, մենք պետք է ամբողջովին հովանավորենք մեր ժողովրդից ասումը, ով որ այնտեղ է, մենք չենք կարող թռնել, սաղ կորոնավիրուսը սաղ փակա, մենք չենք կարող գալ լցվել ոնց որ 2018-ի ոչ բռնապետ Սերժ Սարգսյանի օրոգլիքը մարդ տուրիստական ճամփորդություններ էր գնում, նոր տարի զատիկ եւ այլն, Հայաստան էին գնում, գնացին տես տուրիստական հեղափոխություն յանում, թե տրոյական ձյուն մասնակցեցին, այդ բոլոր սփյուռքից գնացածները հրաշալի շանս ունեն իրենց մեղքերը քավելու։ Եկեք մենք վճարենք մեր հայրենակիցներին, ովքեր ցույցերի են դուրս գալիս, որպեսզի իրանք իրանց շեֆերից գումարային կախման մեջ գտնվելուց չլինեն։ Ազգային փրկության կոմիտեն պետքա լինի միակ լեգիտիմ իշխանությունը, որը առնվազն շաբաթը մեկ պետք է հանդիպի բոլոր դեսպանների հետ ու տանի այդ հստակ գիծը, որևէ ընդդիմադիր ուժ, որը ասել է, որ իրանք համաձայն են Վազգեն Մանուկյանի թեկնածությանը, բայց իր մեջքի հետևում ուրիշ խաղեր են խաղում, զտվելու են, ֆիլտրացվելու են, ներկայացվելու են որպես մանիպուլատոր հողատուների հետ համագործակցող դավաճանական ուժեր։ Ու իրանց պետք է դուրս մղել, շարժումից կամ կարգի հրավիրել։ Դրանք է պետք անել։ Իսկ Արցախը թող հենց հիմա Արայք Հարությունյանին ասի, որ ինքը այնքան չկա, որ նախապայմաններ պետք է դնի, ինքը հենայնա խուճուճ էռատուի պալատկեկներ բերելու խցկեր Արցախցու աչքը, ուրեմն ինքը իր մեղքերի քավելու ճամփան պետք է սկսի, ցանկացած ձայնագրություն, որ իր ձեռի տակ է, ինքը հենց հիմա պետք է հրապարակայնացնի, ինքը իրավունք չունի ասի երբ կհանի, Փաշինյանին հանենք, հետո ինքը կխոսա, իա, Արո ջան, ըստ տազա քֆուրա կյանք։ Քո նման պատուշերես է այդ անասունը, դու իշխանության մնում ես, որտև այդ անասունը պաշտոնավարում է, այդ անասունը երեգլուրա տարածը, որ քեզ փողվարչապետ է սարքելու Հայաստանի Հանրապետության, այդ դու ով ես, որ նախապայմաններ ես դնում, կոֆե խմելով, ժպիտով, բոլոր հրամանատարներին գենշտաբից դուրս հանելով, պատերազմի դաշտ չթողնելով, եկար հասար այս կետին հիմա այլ պայմաններ ես դնում, արցախցիներ ջան, Իրանից պահանջում եք, բոլոր ձայնագրությունների ցույց տալ ոնց գնացիք Միքայել Արզումանյանին ՄՄԶ արեցիք, գնացիք Սանասունին, այդ ինչի զապիսներ ունի, դու չէիր Արայք խոստացել, եթե Շուշին հանգարց հանձնվեց ինքդ քեզ գյուլելու ես, կամ գյուլվի կամ զապիսները դուր կյանք, բայց դու ժեկի պետ ես իմացի, ու դու այդքան չկաս, որ պայման դնես,
Մանե Թանդիլյանինը բերել ես ընդ պահպանակ ես քո համար օգտագործում։ Հա, Մանուլիա, դու պահպանակ ես։ Չգիտեմ ինչ գործ ունես ընդ։ Սորոսի վզնոց ես աշխատում, աշկու ականջես ականջում գրողս ջանդամ ես աշխատում։ Այդ խուճուճի պալատկեքի մասնակիցներն էլ, մասնակիցներից մեկն էլ դու ես, այդ mastermind-ը դու ես, անասուն։ Դու էլ քո էդիկ պեդիկն էլ, քո մնացած անասուններն էլ։ Հելը գրադներդ քաշեք գնացեք ձեր պաշտած արևմուտքը։ Ու մենք ես այսօր ներկայացրեցի Թուրքիա-Իսրայելի հասարակության ցույցերը, իրենք շարունակաբար շարունակում են այդ բոլոր ցույցերը, այդ բոլոր շարժումները, որտեղ իրանք գիտեն ինչ ուժ է իրանց դեմ կանգնած ու ինչու են այս ամեն ինչը անում։ Մենք էլ նույնը։ Եթե Իսրայելի ժողովուրդը կարա 6 ամիս անընդմեջ ցույցեր անի, մենք պետքա պատրաստ լինենք 16-ի։ Ու Նետանյահուի գնալը մեր բոլորի շահերից բխում է, ու մենք այդ երկու երկրներում էլ Իրանն էլ հետը պրոհայկական սաղ ուժերի համակենտրոնացում պետքա իրականացնենք, պետքա NGO-ներ բացենք, ոչ թե դիվանագիտական հաստատություններ, այսինքն ոչ թե թուրքը եկա ու բացի Հայաստանում, այլ մենք եկա ու բացենք Թուրքիայում ու կոնկրետ գործունեությամբ ընդ զբաղվենք, օգտագործենք այդ երկրում գտնվող Ռուսաստանի Դաշնության, Հնդկաստանի պետության ողջ ներուժը, Սաուդական Արաբիայի այդ երկրների դեսպանատների ներուժը օգտագործենք, որպեսզի մեր համար շահաբեր ինֆորմացիայի վրա, այսպես պուլսի վրա մեր մատերը պահած լինենք։ Մենք պետքա ինիցիատիվայով հանդես գանք, մենք նախաձեռնողական պետքա լինենք, իրանցից առաջ իրանց մասին ինֆորմացիան մենք պետքա տեղեկացված լինենք ու մենք պետքա մանիպուլացնենք։ Ոչ թե իրանց ձեռի գործիք դարձած մանյաճկեք, չգիտեմ կոկոլ, չգիտեմ բարբաջողլու, ես իմիշ Թուրքիան ասում ինչ որ ուդիներ, Չոր ընտանիքներ, Սորոսին ծառայող, քշելու ենք։ Այսքանը։ Շատ մերսի, որ միացաք, շատ շնորհակալ եմ, ով որ նոր միացավ ներողություն, հիմա ժամանակն է, որ ես դուրս գամ, որտեղ ինքան եմ խոսում։ Եթե դժվար չի սկզբից նայեք լայվը, հուսամ հետաքրքիր լինի, ձեզ մաղթում եմ շատ լավ երեկո, շնորհակալություն եմ հայտնում միանալու համար։ Պաչիկներ, պակա։